Դե ինչ, կարծում եմ կարող ենք արդեն սկսել։ Ես մի հատ փոքր ներկայացնեմ ու գնանք առաջ։ Այսօր մեր վեբինարի պանելի ներկայացուցիչները երկու հոգի են։ Մեր մոտ է Chessify եւ Fimetech-ի հիմնադիր Գոր Վարդանյանը ու SmartClick AI-ի հիմնադիր Ռեմը Դարփինյան, ով բացի նրանից իրանց հետ այսօր շատ հետաքրքիր է լինելու, որովհետև մենք իրանք ներկայացնում ոչ միայն AI մասնագետներ, մարդիկ, ովքեր այս ոլորտում երկար տարիների փորձ ունեն, այլ նաև Գորը ինքներնով ստարտափեր է, այսինքն մարդ, որ ձեռնարկատիրական գործով է զբաղվում հենց AI-ի ներդրման շնորհիվ իր այս բիզնեսը առաջ է տանում, իսկ Ռեմը արդեն բավական երկար փորձ ունի հենց կազմակերպություններին օգնելու, որ իրանք իրանց պրոդուկտը ավելի արդյունավետ դարձնեն AI-ի ներդրմամբ, պլյուս դրան Ռեմը նաև հանդիսանում է angel investor, այսինքն ինքը նաև որոշ գնահատական է տալի կամպանիաներին, ոչ թե մենակ իրանց տեխնոլոգիայի, այլ բիզնես հենց պերսպեկտիվայից, ու տենց իր այդ բավականին նախկինում խոսակցություններ ունեցել ենք այդ ուղղությամբ, հենց որ շատ հետաքրքիր կլինի, Ռոբերտ ջան, բարև ձեզ, շատ մերսի մասնակցության համար, ու այսօրվա ֆորմատը բան կանենք, ընդհանուր կան արդեն տենց մշակած հարցեր, փորձենք այդ հարցերը քննարկել, դուք երկուսով ձեր տեսակետները ասեք, որոնք են ըստ ձեզ այդ ուղղությամբ այդ հարցի մասին ինչ որ մտածում եք ու փորձենք նաև հետո մասնակիցներից լսել իրանք ինչ են, էլի կարծում, եթե օքեյ է, այդպես սկսենք արդեն։ Всё։ Sense դե առաջի հարցը որ սկսենք, մինչև այս ամեն ինչը կխնդրեի դուք մի հատ ներկայացնեիք առհասարակ AI ինչ է ու ոնց է ինքը աշխատում, էլի որն է իր այդ նրբությունը, որն է իր այդ հետաքրքրությունը, որ հիմա trending sense topic-ա ու սա դրա մասին խոսում են։ Ռեմ ջան, սկսենք քեզնից։ Okay, շատ բարի։ Նայ, sense ասեմ, AI-ը մարդիկ մտածում են, վայ, հազաբանը նոր է հայտնվել, բայց ճիշտ ասած ինքը բավականին հին, sense ասած լուծումներ է տալիս արդեն մեզի, էլի։ Մոտավորապես 50-ական, 60-ական թվականներից մարդիկ սկսել են AI-ով հետաքրքրվել, զբաղվել, նույնիսկ համալսարաններում AI դասեր են տվել, բայց խնդիրը նրանում է եղել, որ հաշվարկային այդպես ասած computation power-ները այդքան ուժեղ չեն եղել ժամանակին, որ մարդիկ կարողանան իրան առօրյա կյանքում շատ օգտագործել։ Այսինքն ինքը բերել է խնդիրների, որ AI-ը, այսինքն արհեստական բանականությունը, որ իրանից ներկայացնում է, որ մարդիկ ինչ որ խնդիրներ, որոնք իրանք առօրյա կյանքում լուծում են, տալիս են, այդ խնդիրները տալիս են համակարգերին լուծելու։ Նրա տեղը որ մարդը ամեն օր ինչ որ մի բան կրկնում է, բանանում, որոշումներ է կայացնում, այդ խնդիրները գնում է հասնում է, ասենք AI-ն է լուծում այդ խնդիրները։ Հաշվարկներ կան, ֆորմուլաներ կան, որ AI-ում, որը նույնիսկ ասենք մի քանի 100 տարեկան են, որը մինչև հիմա օգտագործվում է։ Այսինքն AI-ը ինքնին իրենից ինչ որ շատ նոր բաներ չի ներկայացնում, չնայած դրան AI-ի ուղղություններ կա, օրինակ համար computer vision-ի հետ կապված, deep learning-ի հետ կապված, որը նոր են, վերջին մի քանի տարիներին զարգանում, բայց AI-ը այն է, ինչ վաղը մյուս օր մեր առօրյա կյանքում լինելու է մեր ոնց որ կյանքի մասը, ոնց որ հիմա հեռախոսներն են մեր մասը, ապագայում ես տեսնում եմ, որ AI-ը ամենտեղ ամեն ինչի մեջ մի քիչ լինելու է, սկսած մեր կոֆեների մեքենաներից վերջացրած, չգիտեմ, արդեն մեր ավտոմեքենաներից, էլի։ Հենց ընդհանուր բացատրեմ ավելի չխորանալ դետալներ տեխնիկականի մեջ, էլի։ Գորը որ եթե ավելի ուրիշ ձև կարա բացատրի։ Գոր ջան, այս նույն հարցը քեզ, մեկ էլ այստեղ, քանի որ դու նաև ծրագրավորման թևի sense ասած ներկայացուցիչներ, կխնդրեի բացի նրանից, որ ասեիր AI-ը իրանից ինչ է ներկայացնում, նաև ներկայացնեիր, թե կոնկրետ ինչ ծրագրավորման լեզուներ կա, որ այս բանին օգտագործվում է, ու այն օրը բավականին հետաքրքիր մոտեցում դու ասեցիր, որ եթե նախկինում ինքը տես բարդ բան էր պատկերացնում, հիմա իր այդ ստեղծելը ավելի հեշտ է, կխնդրեի այդ մասն էլի ներկայացնեիր։ Հա, Պարլուս ջան, նախ մերսի այս ամեն ինչը կազմակերպելու համար, ով ջան։ Ես եղա մի ամիս ես առողջ չէի ակի, հadouk հակը չնայած Ջալվարս սպորտային է, բայց ասի հadouk վերջապես ինչ որ առիթ է, մի հատ
բանսս նստենք ուրեմն հետ լրիվ համաձայն եմ AI-ը շատ հին տեխնոլոգիա է հիմնականում շատ հին այսինքն կոմպյուտերների զարգացման ստեղծման օրվանից երևի ոնց անեն թե вообще-то հենց դրա համար է կոմպյուտերը ստեղծվել որ մարդկային բանականության որոշ խնդիրներ վերցնի իր վրա եւ սկսի լուծել Այ ուրիշ բան deep learning-ը ու machine learning-ը, որոնք ավելի վերջերս են եղել։ AI-ը ինքն իրանով նոր չէ, նույնիսկ իր կիրառությունը вообще նոր չէ, էլի։ Ասենք շախմատային լեզվով ասած, օրինակ ասենք շախմատի առաջի ծրագիրը, որ այնց հաղթեց մարդուն եւ այլն, այդ ինքը AI էր, բայց machine learning չէր, հա, ասենց ասած, կամ deep learning չէր առավել եւս։ Այսինքն AI-ը Այն ամենն է, ինչը որ մարդու բանականությունը փորձել են, մարդու գործողությունները փորձել են փոխարինել նույնիսկ if then else-երով գրած, նույնիսկ էցեվի։ Հիմա հետ կանք թե իր կիրառությունը ավելի շատ ես իրականում deep learning կամ machine learning-ի մասին էի, որտեղ AI-ը ինքը սովորական կարելի JavaScript սովորել եւ կամ C կամ Python ու AI-ի տարբեր ծրագրեր գրել, հա։ Իսկ machine learning-ի ու deep learning-ի առավել եւս մասը դա արդեն այն է, ինչը որ տվյալների հիման վրա է փորձում նույն AI-ը կառուցել։ Այսինքն էլի եթե մի դեպքում օրինակ կարելի է ծրագիրը գրել, որովհետեւ ինքը մարդու ինչ որ գործողություն փոխարինի զուտ հետևելով այդ մարդու ոնց որ նայում ենք մի քանի մարդուն, ոնց են իրանք ինչ որ գործողություն կատարում ու փորձում ենք ծրագիրը գրել, որ էդի կատարի, էդի AI է ինքն իրանով, այդ պարտադիր չէ լինի machine learning կամ deep learning, իսկ երբ որ արդեն ուզում ենք, որ ինքը կատարելագործվի աշխատանքի հետ մեկտեղ, այսինքն ավելի շատ տվյալներ գալու հետ մեկտեղ ինքը ավելի խելացի դառնա, դա արդեն մեքենայական ուսուցման մասն է կազմում, ու դա էլ արդեն վերջի տարիներին հասանելի է Ես պետք է բան անել, որ վաու, այդ ասենք մի 5-6 տարի առաջ AI, որ ասում են կամ machine learning, բոլորը մտածում են, որ էդի ու տենց էլ կար, շատ բարդ գործ է անել ու շատ քչերին է հասանելի ծրագրեր գրել, բայց հələ մի բան մտավի տեղափոխվեք 80-ական թվերին, երբ որ ծրագրավորումը կար արդեն, բայց ինչ քանի մարդ կարող էր, քանի հոգի կարող էր ծրագիր գրել, հա ու գրում են ենթադրենք assembler-ով կամ հին այլ լեզուներով, ցածր մակարդակի լեզուներով, մինչև ստեղծվեցին բարձր մակարդակի լեզուները եւ արդեն հասանելի է, որը օրինակ իմ 11 տարեկան տղեն հիմա կարող է ծրագիր գրել ավելի բարձր մակարդակի լեզվով ու բայց որ 80-ական թվերին հարցնում էին, ասում էին, «Վաու, այդ ծրագրավորումը գիտեք ինչ բան է, դա բոլորին տրված չի եւ այլն», բայց զարգացման հետ կապված, ֆրեյմվորքների հետ կապված իրականում եկավ այն տարը, որ արդեն բոլորին է հասանելի։ Նույնը իմ կարծիքով հիմա AI-ի բնագավառում է կատարվում, ինքը աջի տեղի արգի ունի, բայց հիմա հեչ պարտադիր չէ, որբիսի պրակտիկ AI խնդիր լուծել պրակտիկ օգուտ տվող, հա, որտեղ այս ամեն ինչը դրա մենք գիտնականներ չենք, հա, հենց սկզբից ոնց որ պետք է ասենք, որ ես անձամբ գիտնական չեմ, գիտնականները ուրիշ մոտիվացիա ունին այդ AI-ով զբաղվելու, մեր խնդիրը, մեր գործը խնդիր լուծելն է, կոնկրետ ինչ որ մարդկանց համար, հա, պրակտիկ խնդիր։ Այդ մասը հիմա հասանելի է եւ հասանելի է այն մակարդակով, որ իրականում շատ պարտադիր չի այն ամենաթույն մաթեմատիկական թեորեմները եւ այն ամենը ինչը տակը կատարվում է, այդ ամենը հասկանալ ու AI community-ն այդ մեր բախտը բերել է ամենաբաց community-ներից մեկն է աշխարհի, ասենք եթե ոլորտների բաժանենք, այսինքն ամեն ինչ open source, շատ բան open source է, հոդվածները բաց են, ծրագրերը բաց են, այսինքն շատ մեծ հնարավորություն կա, որ մարդիկ զուտ իմանալով ծրագրավորում կարողանան ինչ-որ էքսպերիմենտներ անել ու խորանալ։ Եղավ, շատ մերսի, այսինքն հիմա ոնց հասկացանք AI-ը դա մի հատ իրանից օգնում է մեզ, որ մարդկային գործընթացները, այն գործողությունները, որ մարդիկ պետք է անեն, այդ ամեն ինչի ռեպլիկացիան անեն, այսինքն ու պլյուս դրան ինքը դատայի հիման վրա սովորի։ Այդ եթե մենք տեխնիկական իրան այտենց գնահատեցինք։ Ռեմ ջան, ո՞րն է, բայց եթե դատայի վրա սովորելը ասում ես, այդ արդեն machine learning-ն է, էլի։ AI-ը մի քիչ
AI-ը արդադիր չի data-ի վրա սովորի, էլի։ Okay, շատ լավ։ Իսկ այդ ամեն ինչի հետ զուգահեռ Ռեմ ջան, ո՞րն է այն օգուտները, որը որ դու մտածում ես AI տեխնոլոգիան կարա տա առհասարակ, եթե խոսում ենք բիզնեսի մասին կամ ցանկացած առօրյա կյանքում, եթե խոսանք, ինչ տիպիկ օգուտներ կա, որ մենք այդ դնելով AI-ի իմպլեմենտացիան կարա մեզ տա։ Դե էլի, ոնց որ գոռա ասել, էլի AI ինքը շատ մեծ, տենց ասած, ամբրելա է, հա, տենց ասում եմ, որ իր տակ այնքան բան է մտնում, որ ամեն տեղ էլ օգնում առօրյա կյանքում, հա։ Հիմա ավելի շատ մարդիկ AI տենց ասած օգտվել են, օգտվում են եւ տարբեր տեսակի ալգորիթմներ, նույն բաների, ակցիաների վաճառքի մեջ մեծ կամպանիաները շուտվանից AI ինչ որ տես թեթև ալգորիթմներ ունեն, հա, տենց ասած։ Բայց հիմա ավելի ինչքան data-ն, big data-ն շատանում է, որը այս վերջի տարիների ընթացքում դարել է խնայելը data-ի շատ էժան է դարել խնայել, Amazon-ը հայտնվեց, որտեղ հնարավոր է շատ data-ներ collect անել, ինչ-որ database-եր հայտնվեցին, որտեղ հնարավոր է այդ data-ն ագրեգացիա անել, վերլուծել արագ էլի, հնարավորություն դարավ machine learning-ը եւ deep learning-ը ավելի առաջ գնաց, հա, այսինքն ինչ խնդիրներ է կարողանում լուծել առօրյա կյանքում, կլասիֆիկացիան օրինակ համար խնդիրները Google օգտագործում է machine learning-ի կլասիֆիկացիան, որ հասկանա այս email-ը spam-ա թե չէ։ Դրա համար եթե որ Gmail եք օգտագործում, շատ ժամանակ ինչ-որ email-ներ դուք չեք տեսնում, հետո մտնում եք դեռ spam-ի մեջ լիք email կա, այդտեղ աշխատում է machine learning-ի կլասիֆիկացիոն բանը, որ ինչ-որ պարամետրներով կարողանում է հասկանա, որ սա spam-ա թե չէ, ու դրա համապատասխան որոշում կայացնել, էլի։ Նույն բանկերն են ինչ-որ տենց ֆինանսական ինստիտուտներ են օգտագործում կլասիֆիկացիոն խնդիրներ, որ հասկանան, որ ասենք ինչ որ այս քարտը այսօր Հայաստանից էին օգտագործել, մեկը մի շաբաթ հետո Ուկրաինայում օգտագործեցին, շատ հնարավոր է դու չես, էլի, ոչ թե մեկը նստած նայում է տրանզակցիաներին, այլ machine learning ալգորիթմները այդպես խնդիրներ են լուծում։ Clustering խնդիրներ է լուծում, այսինքն համախմբում է նույն տիպի մարդկանց իրար գլուխ է բերում։ Այսինքն ասում է, այս մարդը, այս մարդը ինչ որ պարամետրներով իրար նման են, իրանց հնարավոր է ինչ որ մի ձև մոտիկացում ցույց տալ, ոչ թե բոլորին օրինակ մեջ տեսիլում եմ այդ օրինակը բերել, երբ որ դուք դրսում գովազդ եք տենում, այդ գովազդը բոլորի համար է։ Այսինքն երբ որ մարդիկ կողքով անցնում են, դե դուք չեք կարող մնաց անեք այն մարդիկ տեսնեն, որոնք ձեր կլիենտները պետք է դառնան, տեսնում են բոլորը։ Հա, իսկ on-line-ով արդեն գովազդների ժամանակ դուք նկատել եք Facebook-ում միշտ տեսնում եք այն գովազդները, որը ձեզի են հետաքրքիր։ Այսինքն շատ ժամանակ այնտեղ ալգորիթմներ են աշխատում machine learning-ի, որոնք դեզի նմանացնում են ուրիշ տիպի մարդկանց, ինչ որ մեծ գրուպայի մարդկանց, եւ մտածում եք, թե այս ուրիշ մարդուն հետաքրքիր լիներ էսի, հա, ձեզ էլ հետաքրքիր լիներ։ Եթե դուք առողջ կյանքով եք ապրում, տենց ասած, ուրիշ մեկը որ նույն բաներով է անում, իրան էլ ձեզ էլ հետաքրքիր կլինի տենց բաները։ Այսինքն առօրյա կյանքում շատ տեղեր կա, նույն եթե մտնում եք սոցիալական ցանցեր, on-line-ով եթե օգտվում եք, համարյա ամենտեղ շատ ժամանակ աշխատում է բանը։ Deep learning-ը այդքան հիմա տարածված չի, այդքան շատ չի օգտագործվում առօրյա կյանքում դեռ, ինքը ավելի կապված է computer vision-ի հետ, տարբեր ուրիշ տեսակի խնդիրների հետ, բայց ժամանակի ընթացքում գալիս է ինչ որ ալգորիթմներ անում են, ոնց որ Գոռը նշեց, էսի այնց բանա, որ community-ները շատ բաց են, մարդիկ շատ ամեն ինչ բաց, ամեն ինչ share են անում իրենց հետ, ասինքն ասում են, ես էսի սարքել եմ ժողովուրդ, քանի որ մեծ մասը գիտնականներ են, որոնք զբաղվում են այդ ալգորիթմները հորինելով, ինչ-որ տեխնոլոգիաներ հորինելով, իրանք սիրում են ցույց տալ, նայեք ժողովուրդ, ես լավ բան եմ սարքել, այսքան լավ աշխատում, այսքան անում, եւ բաց են դնում, որ բոլորը կարողանան տնեն, միգուցե օգնեն։ Դա կբերի նրան, ինձ թվում է, որ մոտակա, տենց ասած 10-15 տարում դպրոցականը կկարողանա ինչ-որ մի հատ AI-ով տեխնոլոգիա սարքի։ Ոնց որ 20 տարի առաջ վեբսայթ սարքելը շատ դժվար խնդիր էր, եկան մասնագետներ, որոնք վեբսայթ էին սարքում։ Հիմա 20 տարի հետո դպրոցականները ունենալով ինչ-որ տեխնոլոգիաներ, հասկանալով հասարակ, ասենք HTML եւ PHP-ել պարտադիր չի իմանաս HTML բանը, լեզուն, շատ արագ կարողանում են վեբսայթ սարքել։ Տենց էլ կլինի մոտավորապես 10-15 տարի հետո ամեն դպրոցական հնարավորություն կունենա ինչ-որ արագ ալգորիթմներ անելու եւ պարտադիր չի շատ ուժեղ մաթեմատիկա իմանալ, շատ լավ սովորող լինել եւ հնարավոր կլինի այդ բաները ստանալ։
Okay, շատ լավ։ Այս հարցի ուղղությամբ մի հատ ոնց որ լրացուցիչ հարց ունեմ, Գորջան, որ կուզեի դու պատասխաներ, այ օրինակ հիմա Ռեմը ասեց այն ոլորտները, որոնք կիրառվում է, որտեղ մենք արդեն AI-ը տեսնում ենք ինքը ինչ օգուտ է տալի, բայց կան նաև ոլորտներ, որտեղ հələ կամ այդքան շատ չի կիրառվում, կամ հələ չեն որոշել, որտեղ ենթադրենք կիրառեն։ Ըստ քեզ ո՞րն են այդ ոլորտները, որ ապագայում իրանք AI-ից շատ կախված են լինելու ու այն ինչ որ մեր հիմա սովորականը, չգիտեմ, մեր համար անպատկերացնելի է, որտեղ AI-ը աշխատում, բայց որոշ տարիներ անց կամ 5, 10 կամ 20 ինքը հենց AI-ից է կախված լինելու ես։ Մի պա կդրտեց մի պա Հովջան, ես եթե ճիշտ հասկացա հարցային էր թե ինչ որ ոլորտներ կան արդյոք որտեղ հələ չի կիրառվում ու կիրառվելու տեղ կա լիքը։ Այո, որ կիրառվելու տեղ կա ու ժամանակի ընթացքում հենց այդտեղ ինքը հենց իր պերսպեկտիվան շատ մեծ է, ուղղակի հիմա հələ հենց շատ տարածված չի։ Լրիվ հասկացա Հովջան, նայ, ես AI-ին կոնկրետ deep learning-ին նույնիսկ ավելի մասնավորապես վերաբերվում եմ նույն ձև, ոնց որ ծրագրավորումը մի պա գավ աշխարհ, հա, համբյուտերները ընդհանրապես, հա, համակարգչային ծրագրերի հետ մեկտեղ ու եթե 90-ական թվերին օրինակ որ հարցնեին արդյոք համակարգչային ծրագրավորումը ու համակարգիչները ոլորտներ կմտնեին, հարցը պատասխանն էր որ բոլոր ոլորտներ իսկ որտեղ են այդ պայն մտած ենթադրենք կարեք տեղափոխվենք մտովի 93 թիվ որտեղ են մտած որտեղ որ ամենաշատ պահանջարկը կա կամ որտեղ որ ամենաշատ փողն են դրել ենթադրենք ռազմական ոլորտում էր դրած այն ժամանակ կամ բժշկական ոլորտում healthcare ֆինանսական ոլորտներում, այսինքն նույնն էլ հիմա է, AI-ը ինքը իրականում մտնում է բոլոր ոլորտներ, անխտիր ու հաստատ մտնելու է ու տեղ կա մտնելու։ Մենք օրինակ վերցրել ենք շախմատի ոլորտը ու ոնց որ թե այնքան քիչ խաղացող կա այնտեղ այդ ոլորտից, որովհետև ոնց որ գժերը քիչ են էլի AI մասնագետներն այնքան թանկ են որ ափսոս է էլի շախմատի վրա ասենց ասենք ճագերտներով էլի մեր կոնկուրենտների լեզվով ասած ափսոս է որ շախմատի վրա AI-ով գործանել մարտիկ այսինքն գերադասում են ուրիշ ինչ որ առումով կարող է եւ ճիշտ են էլի էնտուզիազմից էլ է կախված բայց որ ինքը բոլոր ոլորտներում է լինելու ու մտնում է հենց հիմա ուղղակի պրիորիտետներով է մտնում, այսինքն այն մասերը, այն տեղերը, որտեղ ավելի շատ գումար է եւ ծախսվում ինվեստում ներդրում, մասերը, որտեղ իրոք ավելի շատ կարիք կա, այդտեղ ամբողջությամբ ռևոլյուցիան գնում է ու գնալու է բոլոր տեղերը։ Իրոք շատ նման է ծրագրավորման ու ընդհանրապես համակարգիչների մեր կյանք, հա, հեռախոսներով, համակարգչով կամ հստացույցով կամ կոֆեի մեքենայով ամեն ձևի մտավ, հա, նույնը մեքենաներով հենց թեգուս, հա, վարելու։ Եվ նույն ձևի էլ AI-ն է մտնում, ու մտնում է էլի հիմա օրականով ինչ որ ներ են ռիլիզ գնում։ Նույնիսկ մենք, հա, ով նկատեց, որ Google-ը իր բանը search engine-ը ընդհանրենք մի քանի տարի առաջ ստիրուն անցավ deep learning-ի ենթադրենք կամ machine learning, այսինքն մի քիչ հին տեխնոլոգիաների մասով փորձեց նոր անել կամ spam ֆիլտրերը, որը Ռեմը ասեց, ենթադրենք միշտ էլ եղել է spam ֆիլտր, բայց հիմա իր էֆեկտիվությունը, այսինքն ուրիշ ձևի է։ Բայց մենք չենք նկատել, այսինքն մարտիկ այդ բումը, որ եղավ AI-ն գրում, մի բան արդեն դաժե բացասական էր ավելի, հա։ Իսկ հիմա իրականում արդեն երևի ամոթել է AI չլինի, էլի, եթե լուրջ բան է անում, ոնց որ միշտ կա էլի ինչ որ product։ Իհարկե նրա մասին է, եթե գիտես, այլ ես մի հատ ուրիշ օրինակ բերեմ, հա, օրինակ ասենք իմ ամենասիրած բանը, որ մեր ընկերություններից մեկում, որը consulting-ը, FimeTech-ը, հա, եթե image processing-ի կամ computer vision-ի որևէ խնդիր է առաջանում, մենք չենք է դիդարգում այլ լուծում։ Այսինքն որը վատ է, հիմա հասկանում եմ, լիքը մարդ կլսի, ասի ախպերներս, այսինչ է, բայց չենք դիդարգում, որովհետև deep learning-ի
ալգորիթմները կոնկրետ պատկերների մշակման մեջ այն մագարտակի են հասել ու ինքը բավական հեղկված, բավական լավ ֆրեյմվորքներ կա, որ ուղղակի կարելի է կիրառել ու ավելի խորացնել քո ուզած տարբերակը զարգացնել։ Չնայած կարող է 15 տարի առաջ ինչ-որ մեկը մի հատ ֆանտաստիկ լուծում է տվել ոչ machine learning based, այսպես ասած, ու մենք չգիտենք դրա մասին, այսինքն եթե ինչ-որ մի հատ կողքից պրոֆեսոր գա ասի, գիտես ինչ կա, այսպես մի հատ հոդված կա, վերցրեք այդ կիրառեք, այդ ձեր խնդիրը կլուծվի, ինչ եք ընկել այս կոմենկոմ, այդ ինքը շատ ճիշտ կլինի ու մեզ երևի երկուց կնշանակի զաճոտի համար, էլի ստուգարկի համար, բայց մյուս կողմից մենք խնդիր ենք լուծում, ոնց որ մեր խնդիրը չենք, այսինքն այդ trade-off-ը միշտ կա, էլի, ամենալավ տարբերակն է ընտրում, թե այն ինչը որ գիտես ու պատկերացնում ես, որ կլուծես։ Okay, շատ լավ։ Մի հատ բան ավելացնեմ այստեղ, էլի, այսինքն AI ինչի առօրյա կյանքում հիմա ավելի էլ կզարգանա էլի, այսինքն helնելով այս իրավիճակներից, վիրուսաբանը, ասենք այդ խնդիրներից, քանի որ AI-ը ինքը տենց փոխարինում է շատ խնդիրներով մարդուն, վերելու է նրան, որ մարդիկ հիվանդանում են, ինչպես պրակտիկան ցույց տվեց, հա, հիմա աշխարհում այդպես, եւ շատ մարդիկ հիվանդանալով չեն կարող գործի գնալ, իսկ մարդկանց բիզնեսը կանգնում է։ Եթե նույն բանը արհեստական բանականությունը կարա անի ոչ վատ քան թե մարդը, իհարկե մեծ կամպանիաները սկսում են նայել դեպի այդ ուղղությամբ, որ ցավոք սրտի AI-ը մարդու գործերը կվերցնի ինչ-որ չափով, բայց բիզնեսի տեսակետից երբ որ նայում են, իրենց պետք է որ բիզնեսը զարգանա, աճի, էկոնոմիկան աշխատի, էլի ընդհանուր էկոնոմիկայում ասած։ Դրա համար շատ հնարավոր է ոնց որ ավելի գնալով խորանում է, էլի AI-ը մեր առօրյա կյանքում այս կրիզիսից հետո։ Okay, սրա հետ կապված Ռեմ ջան, մի հատ հարց ունեմ քեզ։ Ենթադրենք մենք ունենք կազմակերպություն ինչ-որ, հիմա մի քիչ կարող է ոչ տենց հստակ հարցը sense գիտական հնչի, բայց ուզում ենք AI ներդնենք իր օպերացիաների իրականացնելուց։ Որն է այն կետը, որ որպես ես անհատ պետք է հասկանամ, որ այդտեղ ուզում եմ կամ կազմակերպության տեր, պետք է արդեն AI իմպլեմենտացվի, ոնց ենք այդ որոշմանը գալի, ինչ քայլեր է իրանից ենթադրում, ինչ ժամանակային, sense ասած մեզնից ժամանակ է պահանջում։ Կորար մի մոմենտ։ Լսվում է հիմա։ Հա, ասենք ենթադրենք ուզում ենք AI իմպլեմենտացնենք, ներդրում անենք։ Հիմա որպես կազմակերպություն, մենք ոնց ենք այդ որոշմանը գալի, այսինքն կա ինչ-որ մի հատ բան, որ եթե այս stage-ում ես, AI-ը իմաստ ունի ներդնես, ինքը մոտավորապես ինչ ժամանակ է քեզնից պահանջում ու կարևորը ինչ ծախսեր է ենթադրում, այսինքն եթե ես ուզում եմ իմ product-ը որ AI լուծում ունենա իր մեջ։ Դե խնդիրները գալիս է թե ինչ խնդիր ես ուզում լուծես։ Այսինքն շատ կարևոր է դառնում սկզբում հասկանալ այդ խնդիրը արդյոք արժի ինչ որ արհեստական բանականությունով դաժե լուծել, թե իրան կարելի է ինչ որ ուրիշ ձևով ավելի արագ լուծել ու պետքություն չկա արհեստական բանականության, հա։ Ինչպես ասացի, արդեն կարևոր է շատ դառնում ինֆորմացիան։ Այսինքն եթե կազմակերպությունը ունի շատ data, այսինքն AI-ի կողմից դնում ավելի machine learning-ն ենք, էլի, մեխանիկական ուսուցումն ենք վերցնում։ Machine learning-ի համար շատ կարևոր է դառնում շատ ինֆորմացիա։ Այսինքն եթե կազմակերպությունը ունի ինֆորմացիա, որը իրանք ինչ-որ ժամանակ հավաքել են, պատրաստել են, ունեն կամ պլանավորում են ունենան, իհարկե արժի, որ այդ data-ն վերլուծվի եւ ավելի Եվ մարդիկ ժամանակին ոնց են նույն խնդիրները մարդիկ ժամանակին այլ են, այս չի որ թազա խնդիրներ են առաջացել։ Ժամանակին այս նույն բաները արել են Excel-ով, Excel-ը վատել են, ինչ որ տաբլիցաներով բաներ են արել, որոշումներ են կայացել, դրանով բիզնեսը առաջ են տարել։ Շատ կամպանիաներ ծնվել են, զարգացել, մեծացել են Excel-ի տաբլիցաներով sense ասած, էլի։ Բայց երբ որ data շատ է մեծանում, երբ որ նույնիսկ Excel-ը չի էլ կարող է ֆայլը բացի, Այդ ժամանակ արդեն իմաստ ունի միացնել արհեստական բանականություն machine learning, որ այդ ինֆորմացիան վերլուծվի, մեջից ավելի շատ ավելի լավ, տենց ասած, data մեջից հավաքվի, վերլուծվի եւ ինֆորմացիան ուրիշ ձև ներկայացվի ղեկավարությանը, թե ոչ ոնց կարող կամպանիան բանան օգտագործել։ Բայց այստեղ կարևոր խնդիր է դառնում, որ այդ data-ն պետքա ճիշտ լինի։ Որտեղ ինչպես machine learning-ը AI-ի մեջ ասում են garbage in, garbage out։ Եթե դու բաց data մտցնես, AI-ի համար
մեկը ինչ վերլուծի, իրանք վերլուծում են ինֆորմացիան դու ինչ տվել ես։ Եթե դու սխալ ինֆորմացիա մտցնես մեջը, ինքը սխալ կվերլուծի, սխալ պատասխան կտա, որի հիման վրա դու բան կանես, էլի։ Քանի որ AI-ները դեռ չեն հասնել level-ի, որ իրանք կարող են իրենց պատասխանը վերլուծեն, տենեն արդյոք ճիշտ են իրանք այդ խնդիրը լուծել թե ոչ, ասենք ձևեր կանելու, բայց էլի շատ դժվար է այն մարդու մեջ պետք է վերջում նայ, էլի։ Այստեղ առաջանում է, որ շատ կարևոր է դառնում ճիշտ դատա հավաքել, ճիշտ դատան պահել եւ ճիշտ ձևով օգտագործել իրան։ Այսինքն եթե կամպանիան ունի դատա կամ մտածում է, որ ինքը պետք է լավ դատա ունենա, ճիշտ ձևի սկսել հավաքելը, կազմակերպելը շատ օգնում է, որ հետագայում երբ որ մեքենայական ուսուցումը գալիս է կամպանիայում, այդ ժամանակ ինքը շատ օգնում է։ Նայած ինչ խնդիրներ է լուծվում հիմիկվա դրությամբ, հա, իմաստ է ունենում կամ դիմել ինչ-որ consulting կազմակերպությունների, որոնք կարող են այդ դատան վերլուծել, կամ ինչ-որ ժամանակ ավելի լավ է լինում junior data scientist կամ ինչ-որ mid-level data scientist ընդունել գործի, որ ներքին կարգով այդ խնդիրները օգնում է լուծի, մինչև հասնում է այնքան դատան, այնքան է հավաքվում, այնքան է լինում, եւ որ հնարավոր է լինում ինչ-որ ուրիշ consulting company-ների դիմել եւ որ իրանք ավելի լավ օգնեն, քանի որ իրանք ավելի մասնագիտացած են։ Այսինքն եթե ինչպես Գոռը ասաց, շատ թանկ հաճույք է data scientist բանանել, էլի, այսինքն կազմակերպություն ունենալ աշխարհում ինքնադրությամբ ամենաարագ զարգացող գործերից մեկն է։ Դրա համար եթե դու չես կարող թույլ տալ 10 data scientist բերել, եթե դու Google-ը չես կամ Facebook-ը չես, այդպես մեծ հնարավորություններ չունես, էլի, այսինքն այդքան մեծ բայրու եւ դու դրանով կոնկրետ չես զբաղվում։ Եթե դու ինչ-որ, չգիտեմ, խանութ ես կազմում, on-line խանութ ես կազմակերպություն ես բանես, ավելի հեշտ է մի հոգի in-house ունենալ եւ մնացածը դիմել consulting կազմակերպությունների եւ արդեն գումարները կախված է թե ինչ տիպի խնդիր են լուծում, ինչքան ժամանակում այդ խնդիրը պետք է օգնի լուծել եւ կարող է լինել մի քանի հազարից մինչեւ մի քանի միլիոն դոլարներ կախված թե ինչ բանի մեջ, ասենք ռազմավարության մեջ ավելի մեծ խնդիրներ է, բժշկության մեջ ուրիշ խնդիրներ է, շատ տարբեր է խնդիրները, անհնար է, ասեք նա ինչ-որ բան է։ Ես մի հատ կոմենտ անեմ այդ հարցի վրա, հա, հարցի վերաբերյալ։ Երբ որ գալիս ասում են մենք ուզում ենք AI ներդնենք, այս խնդիրը AI-ով ենք ուզում լուծել, Вообще առաջի հարցը պետք է հասկանալ թե այդ մարդը вообще այդ սկզբից պետք է հարցվի թե խնդիրը вообще կա թե չէ, էլի։ Ասեք որտեվ ոնց է գնաս Mabel սարկողին ասես թե ես սեղան եմ ուզում սարքել, բայց անպայման ուրակով է պետք սարքել այդ սեղանը, էլի։ Այդ абսուրդ չէ, վերածս օրինակը абսուրդի ժանրից էր, չէ՞, ասենք մարդիկ այդպես չեն անում, երբ որ գնում ես կահույք ես ուզում սարքել, տալ ինչ-որ մասնագետին, դու չես ասում ինձ մի հատ կահույք սարքեք, բայց այդ կահույքը պետք է սեղոցով անպայման սարքված լինի, էլի։ Մասնագետը ուղղակի կխնդա, ասի ախր սխալ տեղ ես եկել։ Հիմի շատ իմ կողմից ես որպես կահույք սարքող լրիվ նույն ձև եմ վերաբերվում, երբ որ ինձ գալիս ասում են, թե մենք ուզում ենք մի հատ ծրագիր գրել, բայց այդ ծրագիրը ուզում ենք AI-ով գրել։ Իրոք մտածում եմ, այս օրինակն երբեմն բերում եմ, ասում եմ ոնց որ եկել ես կահույք սարքողին, ասում ես ինձ սեղան սարքեք, բայց ուրակով։ Միգուցե այդ պետք է թողնես մենք որոշենք, էլի ուրակով ենք այդ սեղանը սարքելու, թե ինչով ենք սարքելու։ Հավանաբար դու ճիշտ ես, ուրակով կսարքենք, բայց արդեն սխալ կողմից է ընդրվել, էլի, որտեղ այդ AI-ը գործիք պետք է լինի ու հենց այդպես պետք է նայվի իմ կարծիքով։ Իսկ կա ինչ-որ քայլեր, որոնք այն որ գիտեմ, մինչև այդ որոշելը ենթադրենք ուզում ես որ AI ներդրվի քո կազմակերպությունում ու հասկացար որ data է քեզ պետք, իսկ կա ինչ-որ ուրիշ նախապայմաններ, որ մինչև այդ data-ն հավաքելը, մինչև այդ ամեն ինչը ունենալը դու պետք է քո մոտ ապահովես, որ իմանաս ինչ-որ X ժամանակ հետո AI ներդրումի իմաստ կունենա։ Այսինքն այն որ առաջի օրվանից դու դրա վրա աշխատես, որ ժամանակը հետո իզուր չփորձենես այդ նույն քայլերը անելու համար։ Եթե դու առաջի օրվանից տես կողմից որոշել էիր ու խորհրդակցել էիր, գիտեիր, որ AI լուծում ունենալու է քո product-ը։ Ես պատասխանեմ։
Նայ, առաջի քայլերից մեկը, որ data պետք է լինի, այդ շատ կարևոր է։ Երկրորդը, ոնց որ նշվեց, այդ data-ն կարող է garbage լինի, հա, աղբ լինի, ու շատ դժվար է, երբ որ դու ուղղակի մասնագիտությամբ մաթեմատիկ կամ ծրագրավորող ես ու ենթադրենք խնդիր ես լուծում ֆինանսական ոլորտում, շատ դժվար է հասկանալ արդյոք ես տրամադրվող data-ն աղբ է թե չէ։ Դրա համար ամենակարևոր գործակիցներից մեկը, որը ես համարում եմ ամենակարևորն է, ասինքն top 3-ից մեկն է հաստատ, դա այն է, որ կոնկրետ այդ ոլորտի մասնագետի առկայությունը թիմի մեջ, ամենամինիմումը, որպես խորհրդատու, ամենամինիմումը։ Այսինքն, եթե դու շախմատի ոլորտում AI ես ներդրում, դու պետք է պարտադիր թիմում ունենաս շախմատիստ, գրոսմաստեր կամ պրոֆեսիոնալ ինչ-որ այլ level-ի, որը կարող է ընդհանրապես կապ չունենա ծրագրավորման հետ, բայց ինքը այդ խնդիրը ում համար որ լուծում ես ու ոնց որ տվյալները պետք է process արվի, այդ տվյալները, որ ինքը նայի, ասի, եղբայր, գիտես, այ խոսքի ես 1000 հատը նույն բանն է նշանակում, в принципе, այդ քեզ ոնց որ թե պետք չի, ու դու տեղից գլխի ես ընկնում, ասում ես, վայ, ես մի պարամետրը ոնց որ հանենք, կամ չգիտեմ, էլի ինչ որ բան, տվյալները ավելի ճիշտ ձևով ներկայացվեն։ Այդ կարևորագույն կետերից մեկն է, այսինքն տվյալների հետ աշխատող մասնագետ, ոչ IT ոլորտի, հա, ով որ տվյալների լեզվով է եւ պետք չէ AI-ը այդ շատ որովհետեւ այսինքն ես իրոք չեմ հասկանում էլի ասենք այդ հարցադրումը նույնիսկ իմ համար մի քիչ բան է չնայած ճիշտ հարցադրում է որովհետեւ հիմա էդի մոդա է ես իրոք չեմ պատկերացնում թե խի բդի ես ինչ որ ծրագիր գնեմ ու ինչ որ մի պահի ասենք ուղեղից մեջ հա ասենց բան ֆռա շոճիկ ասես ասած ֆռա թե հա երբեմ AI-ը կիրառում լուրջ իմ համար այդ հարցը ընդհանրապես ակտուալ չի ես AI-ին կգամ այն ժամանակ երբ որ նույն Ռեմի ասած խնդիրներն են առաջանում տվյալներն են շատ կամ ինչ որ մի հատ այլ open source լուծում եմ գտել որը AI-ով է կարծում եմ որ դա կարող եմ փոփոխել եւ ավելի լավացնել եւ կիրառել մեր մոտ սկսում եմ դրա վրա իմիջիալս մի հատ բան ասեմ նայեք ինչ է դա քիչ բակ կդանք այս zoom-ի մեջ այս AI-ով ավելացրած background-ը այս իմ ամենասիրած տեղերից մեկն է սպասեք կողքի երթամ նայեք բանն է Ղապանի բնությունն է, բանի բորոտանի կիրճն է հենց, բայց քանի որ դուրս եմ նստած խոսում, մութ ընկել է ու կամացից ես վերանում եմ հետևի ֆոնի հետ ու ինքը չի կարող ինձ բան անի, էլի object detection recognition-ը լավ չի աշխատում, так что ես գնամ նես որ headphone-ները ծև է, մազերը ծևի հետ բան անում, սխալ է կտրում Հա, բայց ես էլ էի կամացից վերանում էլի կողմ։ Դե մութը ընկերնում էլի։ Ավելի լավ տարածվում։ Ես բարի վրա դեռ նորմալ է։ Ես ավելացնում էլի գորը շատ ճիշտ բան ասեց էլի։ Գորը շատ ճիշտ բան ավելացեց, որ domain expert, այսինքն մասնագետը այդ field-ում, որի վրա աշխատում եք, այսինքն, հա, ինքը շատ կարևոր ցենց մաս է դառնում այդ արհեստական բանականության իմպլեմենտացիայի համար, էլի։ Այսինքն, եթե data scientist-ը չգիտի ինքը այդ data-ն ինչ է իրանից ներկայացնում, իհարկե, ինքը չի կարող սխալ ճիշտ վերլուծություններ անի եւ ճիշտ պատասխան տանի, հասկանա այս սիստեմը երբ որ պատասխանը տվե ճիշտ է, թե ոչ, էլի։ Եվ նույն ձևել մի քիչ domain expert, այսինքն բժիշկ է, ինքը չի հասկանում data science-ը ինչ է, իրան պետք է օգնել այդ data-ն ճիշտ հավաքի, որտեղ ինքը շատ հնարավոր է բժիշկ լինելով պատրաստի ինչ-որ ինֆորմացիա data scientist-ների համար, որը կարևոր չէ, բայց ամենակարևոր բանը օրինակ համար timestamp-ը, որը գծում էր թե ժամանակին որ վարիկանին այդ գործողությունը տեղի ունեցավ, որը շատ կարևոր մաս է դառնում science-ի համար, ինքը այդ մասը չի պահել մտածելով դա կարևոր չի էլի այդքան։ Այսինքն այդտեղ շատ լավ պետք է իրար հետ խոսան էլի data scientist-ը ու domain expert-ը ինչ են բանանում էլի ոնց են ուզում այդ product-ը ստանան, ինչ են ուզում ստանան իրանք էլի։
կարևոր մոմենտ է դառնում։ Okay, շատ լավ։ Հիմա սենց մի հատ հարց, եթե առհասարակ դիտարկենք AI-ը մեր ապագայի վրա իր ունեցած ազդեցությամբ, այս հարցին կուզեի երկուսդ առանձին պատասխանեիք, ձեր հենց այդպիսի կարծիքն անպայման լսեինք այս ուղղությամբ։ Իսկ եթե AI-ը, ասենք 5-ից 7 տարի հետո մեր կյանքը ինչ ազդեցության է ենթարկելու, 10-15 տարի հետո ինչ ալնելու, մի քիչ ավելի երկարաժամկետ, այսինքն ինչ ունեց կոնկրետ փոփոխություններ առնելու մեր անձնական կյանքում կամ բիզնես կյանքում, այդ ժամանակահատվածներում, որ տենց կարծում եք հենց ինքը կոլոսալ մեծ նշանակություն կունենա մեր համար։ Ռեմ ջան, կարող քեզնից սկսենք։ Կարճատև կյանքում ավելի թվում է մի քիչ մի քանի ամիս առաջ այս հարցը կարող է պատասխան ուրիշ լինել, հիմա ինչ պատասխան ուրիշ է, ինձ թվում է ավելի կտանի դեպի online education-ի վրա AI-ը հիմա, կտանի դեպի նրան, որ եթե առաջ մենք դպրոց ենք գնում եւ դպրոցում ուսուցիչը ասենք մի հատ ուսուցիչ էր, որ բոլոր երեխաներին նույն առարկան, նույն ժամին, նույն ձևեր դաս տալիս, հիմա online education-ի հնարավորությունները ունենալով բանով շատ հնարավոր է արդեն AI-ն էլ միացնելով արհեստական բանականություն այս ամեն ինչին, հնարավոր կլինի, որ արդեն ամեն երեխայի համար իր ինդիվիդուալ պլան ինչ-որ ժամանակի ընթացքում կսարքվի, որը կլինի շատ առաջ գնացող լուծող խնդիրներ, էլի, շատ լավ կլինի, որ ամեն երեխային, եթե ինքը թույլ երեխա է, իրան ավելի ուշադրությունը շատ կլինի on-line-ի միջոցով, իրան ուրիշ տիպի միգուցե կտան, ուրիշ քայլերով կտանեն, որ ինքը ավելի լավ հասկանա այն երեխաները, որոնք արագ են հասկանում, միշտ ոնց է լինում, դպրոցում կան միջին սովորող երեխաներ, լավ սովորող եւ վատ սովորող, միջինները միշտ նորմալ դասերը հասկանում են, շատ լավ սովորող երեխաները միշտ տխուր նստած են, որտեղ արդեն այդ դասը հասկացել են, գիտեն, են հետաքրքիր չի իրանց, վատ սովորողները չեն հասկանում ինչա կատարվում։ Այս խնդիրը կլուծի AI-ի միջոցով ապագայում, որ ով որ վատ է սովորում իրան ավելի շատ ուշադրություն կտա, ով որ ավելի լավ է սովորում իրան ուրիշ խնդիրներ կտան, որ փորձեն ավելի զարգացնել տեխնոլոգիաները, առօրյա կյանքում ինչպես ասացի, էլի վիրուսի պատճառով շատ գործատերեր կգնային դեպի AI-ի ուղղությամբ, այսինքն կփորձեն ինչ-որ գործեր փոխարինել մարդկանց արհեստական բանականությամբ, քանի որ եթե հիմա նայենք թվերով մոտավորապես 1.5 միլիոն մարդ է հիվանդ, աշխարհի էկոնոմիկաները կանգնած են, բայց որ նայենք, որ 7 միլիարդ մարդ ունենք, որոնք տենց հասկանալով արդեն բոլորն էլ համարյա պետք է հիվանդանան, ինչ-որ մոմենտից սկսած մինչև վակցինան չգտնեն, շատ գործատերեր անցած ինչ-որ մեկը հիվանդանալու է գործի տեղը։ Իսկ եթե ունես դու հազարավոր աշխատողներ, մեկը մեկին հիվանդացեց, էլի գործը կանգնեց, այստեղ ինչ-որ խնդիրներ հնարավոր կլինի, որ մարդուն արագ ձևով փոխարինվի, կամ ոչ թե ամբողջովին փոխարինի, այլ ինչ-որ ժամանակավորապես, երբ այս մարդը հիվանդացավ, իր տեղ ինչ-որ մի հատ հիվանդ լինի, որը օգնի ինչ-որ չափով բիզնեսը շարունակի առաջ գնալ։ Նույն ձև scalability հարցը դառնում, այսինքն երբ որ դու կամպանիա ես եւ ունես 10 շատ լավ աշխատող եւ դու ուզում ես մեծացնել քո հիմնարկը, էլի գալիս է որ 11-րդին գտնելը, որը նույնպես լավ մասնագետ է, շատ դժվար խնդիր է դառնում։ Բայց եթե դու ունես արհեստական բանականություն 10 հոգու գործ կարողանի, 11-ի 50-ի 100-ի գործ նույնպես հնարավոր է անել առանց ինչ-որ ավել խնդիրների։ Պրոստը ինչ-որ տեխնոլոգիական ավելացում պետք է անել, սերվերներ ավելացնել եւ ուրիշ բաներ։ Այսինքն մեր առօրյա կյանքում AI գնալով ավելի շատանալու է, նույն ավտոմեքենաները մոտակա արդեն 5-ից 10 տարում արդեն երևի նո Ամերիկայում արդեն կա օգտագործում են, ավելի մի քիչ լավանալով կլինեն, որ իրանք գնացող ավտոմեքենաներ իհարկե ինչ մենք ֆանտաստիկ կինոների մեջ նայում ենք, հա, նույն ձևով նույն կոֆե մեքենան արդեն ձեր տեղը կորոշի թե դուք կոֆեն ոնց եք սիրում ամեն օր, եթե դուք կոֆե խմում եք այսին սպეციფიկ ձևով, ինքը արդեն կսովորի նույն ձևով ձեզի կոֆեն ամեն օր տալ, եւ ինչքան մենք խորանանք, այդքան ավելի շատ է մեր կյանքի մեջ չի, որտեղ մի հատ ռուսական մուլտիկ կար եմ, որ ասում է «Пирожки за меня тоже кушать будете»։ Հասնելու ենք այդ վիճակին, որ արդեն մեր տեղը AI-ն է որոշելու, թե մենք այսօր ինչ ուտենք, ինչ խմենք, որ կոնցերտին գնանք, հելնելով ընդհանուր տարբեր բաներից, բայց հասնելու ենք այդ մոմենտին, ու մարդիկ ուզում են դա։ Մենք շուտ մարդիկ չեն ուզում, որտեղ չեն ուզում, մարդկանց համար դժվար որոշում է, որ գնում են ռեստորան, ինքը
մենյուն բացում այդ երկար նայում այդ չգիտի ինչ ա ինք ուզում, ինքը շատ մեծ ցանկություն ունի նրան, որ ինքը բացի մենյուն AI իրան ասի, դու ես սիրելի, քերեսի լավն է, որովհետև դու ասենք հավով շատ ես ուտելիք ուտում, ես էլ հավով է, քո նման մարդիկ ասենք ասել են, որ համով է, գնանք ես, այդպես խնդիրներ ա լուծվելու էլի հետագայում, որ մի քիչ ես չեմ այդ մոմենտները չեմ սիրում AI էլի, որովհետև մարդուն ալալկոտ են սարքելու, իր տեղը մտածելու են։ Դες դժվար է ասել, թե ինքը 5 տարի հետո կլինի 10 տարի հետո իրավիճակների մանրագափոխում, բայց դա այդպես ուղղությունն եմ ասում դեպի ուր կտանի։ Բժշկության մեջ շատ արդեն կկիրառվի, ասենք, ավելի շատ AI-ը, որովհետև նույն սենտենսը վերցնենք բժիշկը երբ որ ձեզի ինչ որ բուժում է նշանակում, ելնում է իր մենակ իմացած գիտելիքներից։ Այսինքն պատկերացրեք դուք գնում եք ինչ որ բժշկի մոտ, որը մի օր դասի չի գնացել, որ ձեր հիվանդության մասին այդ օրը պատմել են։ Ու ինքը չգիտեր, թե դուք ինչ հիվանդ կարող ա լինեք, ինքը բաց է թողել այդ դասը, ինքը դες ճիշտ չի, այդպես ասած, վերլուծում, ճիշտ չի դիագնոզ դնում, ելնելով իր փորձից։ Իսկ եթե AI-ը միացավ եւ արդեն ինչ որ կոլեկտիվ հնարություն եղավ բուժելու, արդեն սա ինֆորմացիան կգա միտեղ կհավաքվի, արդեն կարևոր չի լինի, թե դու ինչ հիվանդություն ունես, ինչ ունես, AI-ը արդեն հելնելով ընդհանուր բազայից քեզի ավելի ճիշտ ախտորոշում կտա, արդեն բժիշկը վերջնական դիագնոզը կդնի, էլի այդպես։ Ռեմ ջան, այստեղ մի րոպե քեզ մի հատ ընդհատեմ, հարց եկա, որը բժշկության ոլորտից էր ու նաև ձեր smart click-ի edge-ին հետևելով, գիտեմ դու տեսողությամբ հաստատ ինչ որ հետաքրքիր պատասխան կունենաս։ Ասում եմ, ինչ չափորոշիչներով կամ ինչ կերպ է օգտագործվել կամ կարող է օգտագործվել AI-ը կորոնավիրուսով վարակվածների հնարավոր շրջանակը պարզելու համար։ Դրա համար հիմա կակրաս զբաղվում է կառավարությունը նրանով, որ դատան ագրեգացիան անեն, ասենք, բաներից, մոբայլ օպերատորներից, թե դու որտեղ, որ ժամին որտեղ ես եղել, եւ ելնելով արդեն շարժումներից, թե նույն ժամանակ որտեղ ա եղել, ով որ ուրիշ մարդիկ են եղել, եթե ինչ որ GPS tracker-ներ կամ ինչ որ տես բաներ անեն, հնարավոր լինի այդ դատան վերցնել, ագրեգացիանել եւ շրջանակը տենց պարզելու համար։ Դրա համար է այդպես աղարվում։ Դրամ, որ ասում են մարդիկ, ով մեկը նստելու է իմ դատան նայի, թե ես որտեղից որտեղ գնացի, ոչ մեկ չի նայելու, էսի տալու են AI-ին, AI-ը ոչ մեկին չի հետաքրքրում, թե դու որ ժամին որտեղից որտեղ գնացի։ Այս դատան ասենց հարյուրավոր, հազարավոր, միլիոնավոր կետեր մտնելու AI-ի մեջ, պատասխանա դուս գալու, այս մարդուն զանգի կասեք ինքը հնարավոր է հիվանդ լինի, ուտեղ որ շատերը մտածում են, վայ, իմ դատան սենց ունեց, եթե իհարկե security-ին ճիշտ լինի, որ դատան դուրս չգա, ոչ մեկ ուրիշ ձեռը չընկնի, ոչ մեկ չի նստելու հատիկ նայելու, ասելու, այս մարդը գնաց այս ժամին, այս ինչ տեղից դուրս եկավ, գնաց 15 րոպե ավել խանութում մնաց, էլի։ Ըստ մա Գորնել այս հարցով կարա լավ բաներ ասի, ինքը այս բաների մեջ լավ ունի։ Ճիշտ ասած, ես չգիտեմ կոնկրետ AI-ով այդ մասը ոնց են անում, բայց կարևորը չէ AI-ով կանեն, թե որ ծրագրով կանեն։ Եթե ինքը black box-ը օգտագործվելու, ապա մեջ չեն կարողանա էլի մտնել, տեսնել, թե ինչ է։ Իհարկե ռիսկերը անվտանգության հետ կապված միշտ պետք է նորմալ հաշվի առնել, բայց ծրագրային մասով չեմ կարծում, որ դա կարող է կիրառվել։ Խնդիրը կոնկրետ շատ լավ չեմ պատկերացնում, ասենք էլի վերանշված ձևով, էլի, արդյոք AI-ը պետք է այդ որոշումը անի, թե կարող է գուցե մասնագետները գիտեն, ասեն, այ sense մի հատ ծրագիր կա, որը կարա sense ուսվերի այդ մասը ու ճիշտ ձևով clustering-ը անի։ Կոնկրետ հիմա իրականում ես վերջերս մանավանդ վերջին մի շաբաթ բավական Սինգապուրը open source անեց իր ծրագիրը, Apple-ը եւ Google-ը իրար հետ համատեղ ինչ, նու դա AI-ի հետ այդքան շատ կապ չուներ, բայց զուտ տվյալների հավաքագրման եւ այդ contact tracing-ի հարցը լուծելու համար բավական մեծ գործ կատարվում է ամբողջ աշխարհում, Հայաստանում որևէ էլի կիրառվում է այդ էլի։ Բայց նախորդ մի հատ հարցի շուրջ ես մի հատ լավ բան կուզեի ասել, գիտես, ով կարելի է, բայց նախորդն էի ուզում ասեի, որ ասեիր։ Բայց չեմ հիշում ինչ որ ասես բանի մասին էր AI-ի ազդեցությունը մեր կյանքի եւ գործի վրա ինչ որ կարճաժամկետ, միջնաժամկետ ու երկարաժամկետ պերսպեկտիվայով ինքը ինչ փոփոխություններ ա բերելու մեր կյանք։ Հա, ճիշտ է։
Հիշեցի։ AI-ի ամենաիմ սիրած մասը այն է, որ ոնց է, հենց artificial intelligence մասով նայենք, էլի երկու մարդ են, չէ, ծնվում մեծանում են, ամեն մեկը իր կյանքի փորձն ունի, սովորում են, հետո մեկը մյուսին ոնց է փոխանցում այդ փորձը, օրինակ հերը տղ ունի ընդհանրենք, սկսում է պատմել, չէ, տարբեր բաներ, բայց այն որ ասում է պատմածը մի բան է, ապրածը ուրիշ բան, չէ, նու իշքան գուզե, պես հեր ու տղա շատ իրար հետ մոտիկ յանին սեղանների շուրջ եւ այլն, ասենք իշքան շատ իրար մոտիկ յանին այդ առումով ավելի հեշտ է փոխանցվում այդ բանը, փորձը, բայց AI-ի մեջ այ ամենահետաքրքիր ու կայֆն է, որ պրոստը copy ես անում այդ փորձը, sense կարելի է պատկերացնել, այսինքն եթե self-driving car-ը սարքեցին, ստեղծեցին Ամերիկայում, էդի ուղղակի մի հատ upload ենք անում, ընդեղից ստեղ download ենք անում եւ ունենում ենք ստեղ։ Այ հիմա եկանք այդ իմ ամենասիրած մասն է իրականում հենց AI-ի մեջ, որ կարելի է շատ բան copy անել, ընդհանուր միջև տարբեր ոլորտերին առնչվող որոշ բաներ կարելի է transition անել, էլի, ոնց որ ֆինանսներում լուծված ինչ-որ խնդիր կարելի է սիրուն բերել ենթադրենք այլ ոլորտ, հա, ասենք սիգնալների մշակման ինչ-որ ոլորտում իրարը։ Այ երկրորդ հարցը, որ ասում ենք հարցը հետևյալ ձևով էր, չէ, ոնց կփոխի մեր կյանքը։ Պետք է հասկանանք, թե ով ենք մենք։ Եթե մենք հիմա նստած եղնեինք ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մենք խոսայինք սաղորը self-driving car-երից եւ նման թույն բաներից, որտեղ այնտեղ ոնց որ ճանապարհները այսպես գիծը երբ որ քաշում են 100 մետր կարող են ուղիղ գիծ քաշել, մարդիկ երբ որ քշում են կարող են 30 մետրից ավել ուղիղ քշել, թեկուզ 80 տարեկան բան, կին ով որ 3 օր առաջ է պրավ են ստացել, էլի ասած ուղիղը գիտե ինչ է, էլի հիմա հենց այդ նույն հարցն է, վաղը հենց self-driving car-ի ամենավերջի հնարավոր բանը ստացել են Ամերիկայում եւ Ամերիկայի 100%-ը անցել է self-driving car-ի։ Արդյոք այդ մենք, որ ասես, երբ կփոխի մեր կյանքը, այդ մենք այստեղ հավաքված ենք 58 հոգի, այս 58 հոգուց եթե 58-ս էլ Հայաստանում են, ես վստահեցնում եմ, որ մեր կյանքը ոչ մի բանով չի փոխվի։ Անկախ նրանից, թե այդ self-driving car-ը այնտեղ լուծել են այդ խնդիրը եւ մենք կարող ենք այդ մոդելները download անել, ուսես նախանձով նայել, թե այնտեղ Tesla-ն ոնց է բան, տեստան քշում, իսկ բարորդը կողքը նստած սիրուն աղջիկը կոֆե խմում։ Այսինքն այդ թե AI-ը ինչքան կփոխի մեր կյանքը, քանի որ ինքն էլ իրական տվյալների հետ աշխատող ծրագրային տեխնոլոգիա է ծրագրավորման հետ կապված։ Դա շատ կարևոր է, թե մենք մեր կյանքը եւ մեր environment-ում ինչ ձևի հետ կա։ Հակառակ բանը օրինակ ասեմ, էլի, այս հուսով եմ բժիշկներ չկա մեր բանի մեջ, օրինակ հաշվի առնելով թե ինչքան լուրջ են վերաբերվում բժշկական տվյալներին եւ բլին հեսա խառնեն են մյուս թեմայի հետ լավ ուրիշ ձևի ասեմ հաշվի առնելով թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Անգլիայում օրինակի համար ինչքան լուրջ են վերաբերվում ենթադրենք ինչ-որ development-ի ինչ-որ բաների ինչքան process-ներ պետք է անցնեն, ինչքան լիցենզիա պետք է ստանա ինչ-որ ընկերություն, որպեսզի ինչ-որ փորձարկում կատարի, հա, պատկերացրեք թեկուզ ռազմարտությունաբերության մեջ։ Եվ պատկերացրեք Հյուսիսային Կորեան է, Հայաստանի վերով չբերեմ, որ բան չունի։ Ինչքան հեշտ է այնտեղ այդ նույնը անել, չէ՞։ Այսինքն Հյուսիսային Կորեայում կամ Չինաստանում թեկուզ, եթե ինչ-որ մի հատ ընկերություն Չինաստանում որոշի, որ ինքը մի հատ թույն իդեա ունի ու թույն բան կարող է սարքել, հավատացեք, եթե այդ նույնը Ամերիկայում անի ինքը, ինչ որ ոլորտներում, օրինակ ինքը կարողանում է ինչ-որ տվյալների հիման վրա ինչ-որ մի հատ լավ լուծում տալ, որովհետեւ ինքը այդ սաղ ռեգուլյացիաները անցնի Եվրոպայում եւ Ամերիկայում, ինչալուց կարող է շատ վատ բան եմ ասում այդ մյուս երկրների համար էլի։ Ապա այդ Չինաստանը ինքը շատ հեշտ կանցնի էդի government level-ով նույնիսկ support-ը կստանա, ասեն եղբայր գնա, այս փորձարկումը արա, քանի որ մի քիչ shortcut կանեն լիքը բան էլի։ Այսինքն ինչ որ տեղերը կա օրինակ դրոն
դրոնների բանը դրոնների թռիչքների հետ կա շատ խիստ իսկ ենթադրենք ասիական երկրներում այդ չկա դրա համար ասիական երկրներում փորձարկումներ անել եւ ավելի առաջ անցնել ինչ որ բաներով հա ասենք delivery դրոնները պետք է սարքել նույնիսկ արևմտյան երկրները շատ դեպքերում գերադասում են այդ պատվիրել արտապատվիրել այդ խնդիրները ասիական երկրներին որտեղ ավելի հեշտ կզարգանա այդ տեխնոլոգիան բայց էլի բացի թե այդ մեր շրջանակում ոնց կլինի էլի բժշկական մասով health care-ի մասով ես օրինակ շատ պոզիտիվ եմ նայում իմ կարծիքով Հայաստանը շատ ռեալ լուրջ առաջ խաղացման տեղեր ունի որովհետև մեր մոտ բավական հեշտ կլինի այդ շփումը բայց self driving car-երը մոռացեք չկա Okay, ստեղ մենք մի երկու հատ հարց ունենք, որոնք ոնցից մեկը մի փոքր տեխնիկական է, բայց այն որ հնչեցրել է այս թեմայի մասին մի քիչ կարճ խոսացինք, ասեմ, ասում է արդյոք C# ամենահարմար լեզուն է արհեստական ինտելեկտ ստեղծելու համար, արժի որ սկսնակը ոլորտին ծանոթանա MLNet-ի միջոցով, որ մակարդակից junior թե middle արժի խորանալ հենց AI-ի մեջ։ Չի ասի որ C#-ը ամենահարմար լեզուն է AI-ի համար, էլի անկեղծ ասած, բարձրացնում ես քո կյանքը էլի այդպես անելով։ Հիմա ամենապոպուլար լեզուները երկու, որով շատերը համ framework-եր կան, համ բոլորը համարյա օգտագործում են, կամ Python-ն է կամ R լեզուն է, որը երկու լեզու են, որը շատ լավ օգտագործում են։ Ինչ որ դեպքերում հնարավոր է Java-ը օգտագործել Scala-ը մնացած ուրիշ բաներ, բայց Python-ն ու R-ը ամենայն բանն է, որը data scientist-ները առօրյա կյանքում շատ են օգտագործում, էլի։ Բայց C#-ով խորանալ արհեստական բանականության մեջ իմ կարծիքով չարժի, չեմ մտածում, էլի։ Եվ ասենք level չկա, թե որ level-ից դու ինչ որ ուրիշ ծրագրավորման լեզու գիտես, նոր խորանաս AI-ի մեջ։ Այդպես բան չկա։ Դու պետքա գնաս, նստես, զբաղվես, ինքը նոր ուղղություն է։ Դու կարևոր չի դե ուրիշ ծրագրավորման լեզվում ինչ level-ի ես, հա։ Դու կարող ես senior լինես, բայց data scientist-ը քոնը չլինի։ Դու փորձես, դրանց չես հասկանում, չես կարողանում, էլի։ Եվ շատ մարդիկ, ես գիտեմ, ասենք, իրենցով նստել են, on-line կուրսեր նայելով, դարել են data scientist առանց ոչ մի ծրագրավորման լեզու իմանալու։ Այսինքն մեկը մեկի հետ շատ կապ չի ունենում, էլի, տենց ասած։ Հետագայում իհարկե պետք է լինում խորանալ ծրագրավորման լեզվի մեջ, այսինքն խորանալ Python կամ R հասկանալ, թե ոնց են անում, ոնց կարելի է այդ դատան մշակել, ոնց աշխատել, բայց ասինքն պարտադիր չի, ավելի մաթեմատիկայի իմացություն ավելի կարևոր է գալիս, հասկանալ ալգորիթմները ոնց են աշխատում, ոնց է վերլուծությունները աշխատում, քան թե ծրագրավորումը։ Հիմա ծրագրավորումը շատ ավելի հեշտ է սովորել, քան թե մաթեմատիկան, էլի։ Գորջան, ինչ որ բան ես ավելացնելու ես։ Հա, ես մի հատ բան ասեմ, այդ AI-ի հետ կապված, C#-ը ես էլ չգիտեմ։ Ես вообще վստահ չեմ C#-ը вообще ամենահարմար լեզուն է ինչ որ բան անելու համար, թե չէ։ Հումոր եմ անում, բայց C# ես չէի լսել, բայց ուրիշ թեմա կա, եթե հարցը գնում է զուտ պրակտիկ օգտագործման համար, այսինքն այնտեղ լուծումներ կան AI, ես վստահ եմ, տեղյակ չեմ, բայց վստահ եմ, որ C#-ում կան library-ներ AI-ի, օրինակ, object detection կարող է լինի, որ եթե դու ինչ-որ մի հատ application ես գնում, ու քեզ պետք է ինչ-որ մի հատ լուծում, ու այդ պարտադիր, այսինքն դու AI-ի կիրառող ես, դու քեզ կարող է չհետաքրքրի այնտեղ տակը ինչ է կատարվում, ես վստահ եմ C# տրամադրում է որոշ չափի բան ծրագրավորման AI լուծումներ, framework-ներ, որով հնարավոր է բան անել։ MLNet-ը, եթե չեմ սխալվում, հենց բանն է, Microsoft-ի open source framework-ն է բանի համար, AI machine learning-ի համար, так что էլի լավը լինի, մենք չենք կիրառել, RAM-ի հետ համաձայնը, մեր մոդ անձամբ միայն Python են անում եւ C++։ Այսինքն Python-ով prototyping-ը արվում է Python-ով,
շատ արագ, շատ հեշտ տրեյնինգը եւ այլն տվյալների հետ աշխատանքը ամբողջությամբ արվում է Python-ով, կախված նրանից թե այդ ծրագիրը ինչի վրա պետք է աշխատի, օրինակ եթե ինչ-որ օպտիմիզացիայի շատ խնդիրներ չկան եւ այլն, ինքը Python-ով էլ կարող է մնա մինչև վերջ։ Եթե օրինակ այդ ծրագիրը պետք է բերվի Raspberry Pi-ի վրա կամ Intel ինչ-որ board-ի վրա optimize արվի, որ ինքը շատ սպეციფიկ հենց այդ մասը աշխատի, կամ ինչ-որ ռոբոտի վրա, որը ինչ-որ limited capability-ներ ունի, ինքը շատ ինչ-որ, չգիտեմ, նույնիսկ 32 bit ինչ-որ instruction set ունի եւ այլն, այդտեղ արդեն ցենք գնում է, կարող է C++-ով արվի, C-ով արվի, ընդհանուր միջև assembler level-ի շվի, տարբեր process-ներ է անցնում։ Ու այդ մասը շատերը չեն պատկերացնում, որ երբ որ դու գնում ես պրակտիկ խնդիր լուծելու, երբ որ քո մոտ չկա 400-600 GPU դրած, այլ պետք է խնդիրը լուծես ինչ-որ մի հատ փոքր board-ի վրա, որը պետք է բարձրանա վերև դրոնի վրից ինչ-որ բան անի, այդտեղ խնդիրների բանը փոխվում է, մագարտակը փոխվում է, դե ինքը չի դառնում AI խնդիր։ Այդտեղ AI-ի մասը ինքը ոնց որ sense մի հատ այդ մեծ համակարգի մեջ ինչ որ 17.5%-ն է քո ռեսուրսի ու քո էներգիայի տանում։ Այնտեղ այնքան բարդ խնդիրներ կա, մասնավորապես աշխատացնել կոնկրետ խնդիրը լուծել, հասկանալ customer-ի ուզածը կամ տարապես եթե քո խնդիրն է, հասկանալ թե այդ խնդիրը էս sense լուծումը տաս, թե նենց լուծումը տաս, հասկանալ ֆինանսական մասը, եթե դնում ես Jetson board, դա արժանալու է $600, եթե դնում ես Raspberry Pi, դա արժանալու է $30, բայց այնտեղ development-ը այսքան շարունակում ես, այնտեղ այսքան բիզնես տեսանկյունից շատ ավելի կոմպլեքս է լինում խնդիրը, շատ ավելի։ Հետո վերջում ինչ որ մեկն էլ խցում է կողքի, ասում է չէ, AI-ով չենք անում, թող չստանանք 95% ճշտություն, ստանանք 76% ճշտություն, բայց զատո 30 անգամ ավելի էժան լինի գինը։ Այսինքն այդ կոմպլեքս այդ մագարտակի մեջ AI-ը ինքը հավատացեք, ես որոշում կայացնել թե այդ խնդիրը AI-ով լուծել թե չէ, դա չի ամենամեծ bottleneck-ը, էլի բիզնես ոլորտում։ Խորհուրդ է դե Python-ով անել, Python-ով շատ բաներ կա, բայց եթե ձեզի հարմար է, օրինակ այդ ասենք Microsoft-ը եթե ինքը իր open source-ն է արել, կոնկրետ մեր ընկերությունը Fimetech-ը TensorFlow-ով է աշխատում Python-ով, որը հենց Google-ի CEO-ն ելույթ ունեցավ եւ ասեց, որ մենք open source ենք գցում մի հատ եսիմիշ tool, որը մեր Google-ի ներքին բոլոր product-ները AI-ի դրանով է արված, այդ 0.1 վերսիան էր TensorFlow-ի, հաջորդ օրը ես ելույթ եմ լսել, հաջորդ օրը մտել եմ մենք փոխում ենք, ասում ենք TensorFlow-ի, դա բարձրացած ինքը խապում է իհարկե, ասենք այդ մարքեթինգային քայլեր, մենք ամենաառաջի բագեր գտնողն ենք, նույնիսկ ռեպորտինգ արել Flow-ի Google-ի վստահ ենք, որ իրանք խապել էին, որովհետև այն կարգի բաներ, այն կարգի վատ վիճակում էր այդ պրոյեկտը, որ անհնար է ենթադրենք չկամեցի մինչը դրանով իրանք արած լինեին, ու անցավ երևի 2 տարի անցավ, նոր ինչ-որ ստաբիլ նորմալ վերսիա իրանք ունեցան, 1.0 վերսիան էլի։ Մենք Python-ով ենք սկսել, C++-ն էլ շատ օպտիմիզացիաների բաների համար հիմնականում C++-ը է կարող։ Տեսքան։ Շատ լավ, Գորջան, մերսի, ու ստեղ վերջի 2 հարցն է, իրականում էլի կա, բայց մնացածին ընթացքում պատասխանել եք այդ խոսքի մեջ։ Հարցերից մեկը, Ռեմ ջան, դու սրան մի թեթև անդրադարձար ընթացքում, ինչ փոփոխություններ AI-ը կբերի աշխատաշուկայի մեջ, ու տենց մի քիչ այդ հարցը տենց է, ես ավելացնեմ, արդյոք ինչ որ ռիսկ կա, որ շատերը կմնան անգործ ու տենց շատ վատ կլինի ամեն ինչ, թե այդ բնական երևույթը պետք է լինի ու տենց լինելու է, էլի։ Այսինքն այդ ռիսկը կար, ճիշտ ասած, բոլորը դրա մասին խոսում էին, որ հա AI-ը մեր գործերը կվերցնի, տենց ասած լիքը խնդիրների բան կլինի, բայց ինչպես հիմա ասենք իրականությունն է ցույց տալիս, ոչ թե AI-ը մարդկանց գործազուրկ, այլ վիրուսը, որովհետև հիմա հազարներով, տասնյակ հազարներով ավելին ասեմ, մարդ են գործից հանում։ Disneyland-ը մի քանի օր առաջ 43000 մարդ հանե, 34000 էլ մի շաբաթ պետք է հանե, էլի։
որտեղ AI-ի բանը չկա, խնդիրը չի, էլի, այսինքն էկոնոմիկանը Yelp-ը, մեծ սաղ ինչքան Airbnb-ին, WeWorks-ը բոլորը մարդկանց հանում են, ուստեղ AI-ի բանը չի։ Այստեղ խնդիրը գալու կանգնելու, որ երբ որ էկոնոմիկան դժվար արդեն իրենք սկսեցին rehiring-ի process-ը, իրանք շատ հնարավոր է, որ ինչ որ քանակությամբ մարդկանց rehire չանեն M position-ների, որը ունեն, հա, այլ փորձեն ավելի էֆեկտիվ ձևով օգտագործեն հարաբերական բանականությունը։ Այսինքն այս խնդիրին մենք դեպի գնում ենք այս խնդիրը, բայց այս վիրուսի հարցը ավելի արագացրեց ու շատ միանգամից փոխեց էլ այս աշխատաշուկան։ Ինչի դա կբերի, չի նշանակում որ մարդիկ ասենց բան կլինեն, էլի այդպես անպետք կլինեն վաղը մյուսօր, հա, այդպես։ Միշտ երբ պատմության մեջ նայում ենք industrial revolution-ը եկել, ավտոմեքենաներ են հայտնի, որ ավտոմեքենաներն են գալիս, բոլորն ասում են կարգերը, կարգի բաները, դիպահողները, այն դարբինները, որ պայտեր էին սարքում, իրանք ինչ են լինելու, էլի։ Ժամանակի ընթացքում իրանք վերափոխվեցին, դառնան ավտոմեխանիկ, ավտոներկող, չգիտեմ, ավտոդզող փչող, անիվներ սարքող եւ մնացած ուրիշ բաներ, էլի։ Հարցը գալիս կանգնում, որ երբ որ AI-ը ինչ որ մարդկանց գործ ինչ որ տեղ վերցրեց, դա կբերի նրան, որ բիզնեսները կօպտիմիզացվեն, ինչ որ ուրիշ թազա գործեր կբացվեն, որի մասին մենք հիմա միգուցե դաժե չենք էլ պատկերացնում, էլի։ Հիմա ինչ որ ասենք նույն ինչպես պրակտիկան հիմա է ցույց տալի, ինչքան էլ ուզում ես AI արա, այդ delivery-ները պետքա մարդը պետքա բերի, դուրը ծեծի, դնի ասենք ուտելիքը դռանը դեմը ու գնա։ Ոչ մի AI-ով հիմա այդ խնդիրը դեռ մոտակա ասենք 10 տարիներին հələ որ չեմ մտածում կարողանան այդպես հա դրոնով կարող է բերեն վակուումը իջացնեն, բայց երբ որ շենքում ես ապրում, դա լուծող խնդիր չէ, էլի դա։ Այսինքն այնպես չի որ AI-ը սաղ գործերը կվերցնի, իհարկե աշխատաշուկան կփոխվի այս ընդհանուր սիտուացիաներից հետո, բայց շատ հնարավոր է որ ուրիշ դռներ է բացվելու, պետք է ընդհանուր պատրաստ լինել սովորելու։ Այսինքն այն մարդիկ, որոնք գործազուրկ են, որոնք վանեն, հասկանան թե ինչ ուղղությամբ կարան գնան, ինչ որ նույն օրինակի համար data science-ի մեջ շատ է պետք լինում մարդկանց օգնությունը data labeling անելու մեջ։ Այսինքն երբ որ լիքը նկարներ կա, նրա համար որ մեքենային սովորացնի թե այս ինչ նկարներ է, մարդիկ գծեր են քաշում նկարների կողքը, այսինքն labeling են անում, ասում են, էսի խնձորը այսի տանձ է, որը օգնում է հետագայում AI-ին անելու, ուստեղ շատ մեծ մարդկանց ոնց որ օգնությունը պետք գալիս է։ Գործերից մեկը որ ասում եմ, որը առաջանում է, էլի։ Այսինքն validation անելը, մարդ, որը հետո մի հատ AI-ից հետո նայում է, ասում է, հա ինքը ճիշտ է արել, էլի, որտեղ ինչքան էլ AI-ը խելոք լինի, մարդը պետք է մի հատ իր ուղեղով նայի ու վերլուծի, արդյոք ընդհանուր գաղափարը ճիշտ է թե չէ։ Պետք է պատրաստ լինել սովորելու, նայելու տնա ինչ ուղղություններ է թազաբացում եւ փորձել իրար այդ ուղղությամբ բերել մարդկանց համար, որը ասենք գործազուրկ են կամ մտածում են, որ այդ ուղղությամբ կգնան, էլի։ Մենք էլ մի հատ էլ հարց կա, երևի Ռեմին տամես, որտեվ կարող է առնչված լինես գործիդ բերումով, բայց եթե Գորջան դու էլ առնչված լինես, տենց հարց է եղել, ասում է կինոինդուստրիայում ոնց եք տեսնում AI-ի իմպլեմենտացիան։ Ու սենց մի քիչ ես էլ դրա վրա ավելացնեմ։ Օրինակի համար հիմա որ Օսկարի մրցանակաբաշխությունը նայում ենք, մենք բոլորս հասկանում ենք, չէ՞, ֆիլմերը ինչ որ մարդիկ են նստել, նայել, ընտրել, տալ են դրել են այնտեղ, ու այնտեղ է ժյուրին որոշել է, որն է ամենալավ, չգիտեմ, ֆիլմը էս ինչու։ Որը մենք կապում ենք, չգիտեմ, մարդկային էմոցիոնալ դաշտի հետ, մարդիկ այդ զգացել են, ինչ որ բան են այդտեղ նկատես, են տեսել, են տեսել։ Կա հավանականություն, որ նույնիսկ այդպես էմոցիոնալ բաները, որ կինոն է, մարդը տեսնում է, զգում է, վաղ մյուս օր այդ որոշումը թե որ կինոն էր ամենալավը, կանի ոչ թե անհատը, կանի AI-ը։ Ու արդյոք ավելի լավ կանի, թե վատ, ինչ է կա։ Այդ խնդիրը ոնց որ հիմա նոր խնդիր չի, ինչ կինոների հետ է կապված, այսինքն կինո բաները, օրինակի համար Netflix-ը, դու գիտեք, իր recommendation system-ը շատ ուրախ AI սիստեմա կանգնած, որը հելնելով թե դուք ինչ կինոներ եք նայ, ինչքան եք նայ, ինչքան լավ եք գնահատել, էլի պաուզա քանի անգամ եք մնացած դատա վերլուծելով, ինքը կարողանում է ձեզի ասի, թե ինչ մյուս նոր հայտնված կինո դες հա տենց։ Հիմա քանի որ ժամանակի ընթացքում պլաններ կար, ասենք կինոթատրոններում էին բաներ դնում, երբ որ անալիզ էին արտում մարդկանց ռեակցիաները, հա տենց ասած, ես նայում էին տենում են իրանք որ մոմենտ ոնց վերաբերվեցին այս պահին եւ հետագայում փորձում են վերլուծեին, բայց շատ խորը չգնացին այդ ուղղությամբ,
այսինքն դա ուժը կինոների մեջ են շատանում, դեռ մենք շատ լավ վախենում են մարդիկ այդ մոմենտի ոնց որ պլանավորած է, չէ՞ էլի, մնացած ինդուստրիաները չէ։ Կինոների մեջ այս վերջին մի քանի տարիներին շատ պոպուլար է դառել deepfake-ը, այսինքն երբ որ ինչ-որ մի մարդու երեսը փոխարինում են ուրիշ մարդով եւ այդպես բան են անում, հա, տենց ասած։ Հիմիկվա առաջի կինոներից մեկը կարծեմ, որը օգտագործել է մի հատ տեխնոլոգիա AI չէ, գլադիատոր կինոներ, երբ որ դերասաններից մեկը մահացավ եւ իրանք իր մի քանի դերերը, որ ինքը պետք է կատարեր, այնց վիրտուալ ստացան, ինչ որ image-ով բանով փորձեցին ստանալ, հա։ Հետագայում կարող լինի, որ այսինքն լիցենզիա ստանալով ինչ որ մի հատ դերասանի գլուխի նկարների ուրիշ դերասանը կինոն կխաղա շատ էժան գնով, այս մի դերասանին ասենք, չգիտեմ, 11 միլիոններ տալու տեղը 50,000 փող կտան լիցենզիայի համար, հա, ուրիշ դերասան կխաղա իր տեղը, այտենց կարող է այդպես բաներ լինի։ Հիմիկվադրությամբ համ երեսն են ամբողջովին կարող փոխեն, ձայնն են կարողանում փոխեն, ասենք կինոների մեջ եւ բաների մեջ էլի, եւ եթե օրենքների իհարկե թույլ կան, հնարավոր է կարողանեն ցնի, որ AI-ը մարդու ձենն երեսն փոխարինի, դու չկարողանաս դատի տաս, որովհետեւ ընդ մի քիչ ուրիշ լինի, քան թե դու, այդպես ասած, քո ձայնին շատ նման լինի, որ մարդ ուրիշը չի կարող տարբերի, բայց ինքը вообще քո ձայնի նման չի, այդպես ասած, տեխնիկական տեսակետից, դու որպես դերասան չկարողանաս դատի տաս, ասած, այսին ձենը օգտագործել եք, ասած, քո ձենը չի, դա վերլուծած ձենը AI-ով ստացած։ Շատ այդպես խնդիրներ հետաքրքիր կարող է գան, բայց հիմա ավելի քանի որ մարդիկ եւ ավելի on-line են նայում, feedback-ը ավելի շատ է գնում դեպի այդպես ասած կինոկամպանիաներին, հա, եւ ով որ կինոները արտադրում են, ես թվում է գնալով դա կբերի նրան, որ ավելի լավ կինոներ կհայտնվեն, ավելի ճիշտ ուղղությամբ կտանեն, այսինքն ավելի շատ էմոցիաների վրա կաշխատեն, քան թե առաջ էին աշխատում, էլի։ Առաջ գնում էին մարդկային մտածելակերպով, թե որը լավ կաշխատի, հիմա կգնան data analysis վրա, թե որը լավ կաշխատի։ Շատ մերսի, Գորջան, ինչ որ այս հարցի շուրջ, չգիտեմ, ինչ որ բան կա, որ իմ սիրած թեմաներից է, էսի, այ նկարիչները եւ բաները, նկարիչները կամ հələ մի հատ պատկերացրեք, ասենք Չարենց է, էլի, խոսքի ասենք ոնց կարելի է Չարենցի գրածները, ասենք AI-ը գեներացնի։ Ասենք անհնար է, էլի, ու ոնց ասեմ, դաժե եթե գեներացվի, հիմա ոնց է օրինակ բանաստեղծություն կարդում կամ ինչ որ գիրք գրած ինչ որ մեկի։ Որտեղ ասենք որ կարդում ես, ուզում ես պատկերացնել, թե այդ մարդը ինչ վիճակում է եղել, այսինքն ես հավատում եմ, որ նմանատիպ բաներ կարելի է ապագայում կարելի կլինի գեներացնել, բայց էմոցիոնալ դաշտը, որի հիման վրա մարդիկ իրար հետ շփվում են ու որը որ հիմնական ոնց ասեմ, ճիշտ ձևերից մեկն է, հա, երևի նպատակն է ինչ-որ մասով։ Այդ մասերը ես այն կան հանգիստ եմ, որ AI այդտեղ չի մտնի ու մենակ օգնելու համար կմտնի։ Այդ մեկ, երկրորդը այդ սա որ խոսում են աշխատել, ես չեմ հասկանում, թե խելն արդյոք մարդիկ ուզում աշխատել, կար չասեք ֆուտբոլ խաղալ կամ հարևանի երեխեքին ասենք ֆուտբոլ խաղալ սորվացնել, զբաղվել, ենթադրենք ինքն էլ AI մասնագետ է, հարց չկա, ասենք գումար է աշխատում, ես էլ կգնամ իր նկարչություն կսորվացնեմ իր երեխեքին, մեկը AI-ը չի կարողանա, չէ, սովորացնի այդ ասենք ինչ որ, ասենք լրիվ նույն ձև ոնց որ մարդը։ Ուզում եմ ասել աշխատանքային մասով ավելին, քան ես անձամբ վստահություն ունեմ, որ կրիզիս կլինի շատ ուժեղ աշխատաշուկայում, բայց ավելին դրանից ավելի շատ վստահ եմ, որ այնքան նոր աշխատատեղեր կստեղծվեն, որի մասին մենք հիմա չենք պատկերացնում, որը տրանսֆորմացիան հետ կկատարվի։ Դա շատ ցավալի կլինի, որովհետև մանավանդ տարիքով մարդիկ չեն կարողանալու տրանսֆորմացիան անցնեն։ Դա էլ մեր ոնց որ առաքելություն է, այսպես ասած կլինի, որ իրանց համար մտածենք կարողանանք բոլորին ճիշտ ճանապարհով տանել, էլի, բայց որ ընդանուր գլոբուսի համար, մարդկության համար ավելի լավ իրավիճակ կստեղծվի, դրանում ես ոնց որ կասկած չունեմ, էլի, ես եմ
Terminator-ի են մյուս կողմից եմ էլի չի լինի Terminator էլի ուզում եմ ասել ամենից շատ ավելի լավ կլինի մարդուն հեշտմար չի կարող փոխարինել էլի մանավանդ կլիկ մարդուն Շատ մերսի Գորջան բանի համար ցած շատ էմոցիոնալ Դե մի հատ հարց կար էլի առաջի հարցերից մեկը բան գյուղատնտեսության հետ կապված էլի հետաքրքիր հարց է կուզեի պատասխանել էլի այտենց եթե դեմ չես էլի Ես ճիշտ ասած հաջորդը հետ էի տալու բայց всё Իմը ստուր հարցը պատասխանեմ որ մարդիկ էլի ասում եթե որևիցե մի ոլորտում պատրաստ data կամ համահունչ պլատֆորմ չկա մեր AI umbrella-ն ինչ հիմքով է կարողանալու առանց նույն ոլորտի machine learning-ի կամ deep learning անելով աշխատի օրինակ Հայաստանում որևէ միտեղ եթե ես մի հատ smart system եմ սարքում եւ որոշված այդտեղ լոլիկ աճեցնել եւ նույն տեղի եղանակային վերլուծություն չկա ես ինչպես կարող եմ AI system-ն օգտագործել Նա այստեղ խնդիր են առաջանում որ արդյոք դու ինչ որ հարց ես լուծում որ ոչ մեկ կյանքում չի արել հա տենց ասած թե այդ խնդիրը արդեն ինչ որ մեկը լուծել է ինչ որ լուծումներ կան ինչ որ data կա շատ data-ներ ինչպես արդեն սկզբից խոսացինք շատ data-ներ publicly available են նույն եղանակետեսությունը նույն ինչ որ լոլիկների ինչ որ աճացման ինֆորմացիա հնարավոր է ինստիտուտում գտնել եւ բանանել այսինքն պետք է սկսել վերցնել ինչ որ ինֆորմացիա որը արդեն ուրիշները արել են եւ փորձել համապատասխանել բաներին այսինքն եթե ինչ որ մեկը արել է որտեղ ինքը ասել է երբ որ ջերմաստիճանը դարել է 10 աստիճան այսինչ էֆեկտն է ստացել դու հասկանաս որ օքեյ Հայաստանում երբ որ 10 աստիճան լինի կարող է միջինում 10 չի լինում բայց երբ որ 10 աստիճան հասավ ես կարող եմ այսպես ռեզուլտատ ստանամ հա այսինքն սկզբի ժամանակները պետք է օգտագործել ուրիշ ինֆորմացիան միևնույն ժամանակ քո ինֆորմացիան սկսես հավաքել մինչև դու կարողանաս դա վերլուծել որտեղ ինչ որ բաներ կան սպეციფიկ են ռեգիոնային են այսինքն թե ինչքան է տատանումն ու եղանակի եւ ինչ որ բանը ինչ որ բաներ կա որ ռեգիոնային չեն կապ չունի այսինքն եթե ինքը լոլիկը 18 աստիճան տաքություն ստացավ իր համար տարբերություն չկա ինքը Հայաստանում է թե ասենք Ուզբեկիստանում աճում ինքը նույնտեղ աճելու է այդ դեպքում արդեն եթե ուրիշ տեղից ինֆորմացիա ունեք վերցնեք օգնեք ու կարող օգտագործեք ավելի ճիշտ կլինի դες ավելի շատ կօգնի քան թե ոչ մի բան ասենք դատարկ ձեռներով խորանալ դրա մեջ էլի ուրիշի դատաները վերցրեք բայց այդ էլ խնդիրը կա որ պետք է հասկանալ որ շատ զգուշ է պետք է դատան օգտագործել այդ ինֆորմացիան թողեցի ուրիշ է այսինքն իրան չվերցնել հալա յուղի պես օգտագործել ասել այսի իրանք արել են այսի ճիշտ է մեր մոտ էլ կաշխատել գորը ավտոների համար ասեց այսինքն Ամերիկայում ավտոնոմոս քարը շատ լավ աշխատում է Հայաստանում չի աշխատի բայց եթե այնտեղի տեխնոլոգիաները վերցվի համապատասխանացվի սովորացվի որ մերս որ գիտը գնում է այնքը այսպես պիտի լսած մեկ ծրվում է մարդիկ կյանքում մարգացել չեն սով միացնում այսինքն հա ու իրանք շատ են սիրում մարշրուտին կարող է տենա որ եթե մեկը ձեռը բարձրացրեց ինքը մի անգամից երրորդ գծից աճ քաշի դու քո AI-ն այդպես սովորացնես ինքը կդառնա որ իմանալով n գիտելիքը պլյուս s գիտելիքը սպეციფიկ ռեգիոնային սովորացրեցիր ինքը կկարողանա շատ լավ քո խնդիրները լուծել էլի տենց ասած լավ օրինակ էր այդ բաների համար ավտոների համար էլի Հայաստանը տեսով մնացած հարցեր իրականում որոնք եղել են տենց ընթացքում պատասխանել եք թե Google-ի թե կրթության ոլորտի ու միացած ես հարց ունեմ վերջում որ կուզենայի տալ ցած շատ են խոսում որ Հայաստանը AI-ի ոլորտում բումանող երկրներից մեկն է ինչ եք դուք ինքներդ դրա մասին կարծում արդյոք դա տենց է մենք որպես երկիր որպես AI-ը տենց համար մեր համար առաջնահերթություն ունեցող երկիր արդյոք իրականում տենց ենք անում թե չէ ու որ երկրներն է որ օրինակ կարելի է վերցնել թե իրանք AI իմպլեմենտացիայի կամ այդտեղ ինչքան կամպանիաներ են դրա վրա աշխատում որ նմանվել դրան կամ կարող պետք չի նմանվել այդ դուք էլի ասեք արդեն Ես մի հատ բան այս արդեն քանի ամիսը մենք մի հատ բան ենք ուզում առաջ բրթում փորձում ենք տանենք այդ հասկացողություն որ AI բառը փորձում ենք փոխարինենք Armenian intelligence բանով, այդ հասկացությունով աշխարհում էլի տես ասած, հա, ոնց որ գորը մի քիչ առաջ ասեց,
ամեն երեխան իր ձև է մեծանում, հա, ամեն մեկը կախված թե իր ծնողները ով են, ինչ միջավայրում են մեծացել, տարբեր ձև են մեծանում։ AI-ներն էլ են այդպես, այսինքն կախված ծնողները ով են data scientist-ները, որ իրան տարել են էջուկացիան, AI-ը զարգանում է եւ դառնում է ինչ-որ սպეციფიկ մի հատ, այդպես ասած, երեխա կամ ինչ-որ մարդ, այդպես ասած, հա, որը խնդիրներ ա լուծում, հա, քանի որ մենք մի հատ ասենք, որը շատ լավ պատմություն ունի խելոք մարդկանց, հա, շախմատիստներ, ֆիզիկոսներ, մաթեմատիկոսներ եւ այդպես, մենք շատ լավ հնարավորություն ունենք այդ intelligence-ը հայկական այդ տարիներով ձեռ բերած փորձը դնենք AI-ի մեջ եւ ստանանք շատ լավ մի հատ խելոք համակարգեր, տենց ասած Հայաստանից ծնված, որը համաշխարհային կամպանիաների հետ շատ հնարավոր է ինքը կարող է ասենք ոդկացի եւ շատ դեպքերում անցնի առաջ, հա, եւ աշխարհում ոնց ասենք համարվում է Ամերիկան, Չինաստանը, Ռուսաստանը, ինչ որ ասենք սուպեր դերժավաներ են, որոնք AI-ով շատ առաջ են, շատ տեխնոլոգիաներ ունեն, փողեր ունեն, բայց ասենք ինչ որ հայկական ստարտափեր, մենք ենք, գորենք ենք, կարող մտնել տեխնոլոգիաներ, հեսա օրինակ առաջ տանենք աշխարհ գտենք, որ Google-ը զարմանա, ասես ոնց է կարել, այս ինչեր է կարել։ Այսինքն, այստեղ խնդիրը գալիս է նրան, որ ոչ թե դու ինչ շատ ձեռքի տակ ունես, այլ դու ոնց ես այդ AI-ին սովորացնում, հա։ Եվ այդ ասած Armenian intelligence-ը լինելով շատ խելոք բան, որ հայերը մենք ուրիշ ձև ենք մտածում, էլի։ Գորենց կամպանիայանը շատ է դուրս գալիս fine tech, էլի, որ ուղիղ է աշխատացնում, էլի, ոչ թե բան ես անում, այս առաջ անգամ իրան հարցի ասի fine tech, ասես չէ fine tech, ուղիղով ես մտածում, հա։ Այսինքն հայերը ուրիշ ձև են մտածում։ Եթե մենք այդ մեր մտածելակերպը կարողանանք դնենք այս AI-ի մեջ, մեր հայկական AI-ները, Հայաստանից դուրս եկած AI-ները աշխարհի շատ ուրիշ AI-ներին կարան տանեն կորցնում, էլի, տենց ասած իստվում է։ Մյուտ տեսով։ Գորջան կուզենայես նույն հարցին դու պատասխանել, որտեղ դու տենց ես մի հատ բանով կամ էլի նայեք, հիմա մենք երկու տարբեր AI կոմպանիներից մասնագետներ ենք խոսանք, հա, ղեկավարներ։ Խոսում ենք Zoom-ով, ու ես մեր սաղ մի ժամվա ընթացքում, ժամ 10 րոպե արդեն 20 համարյա, մենք minimum երկու հատ tool օգտագործել ենք AI պարունակող սպեսած, մեկը ես մեր background-ն է, ես խոսում եմ, ես նայում եմ, ինձ զգում եմ շատ Սյունիքի անդարներում, ու ես вообще տզեկ է ամեն ինչ է, եւ երկրորդը կիրառում եմ Crisp, որը հայկական AI ստարտափ է, top ստարտափներից մեկն է, որը ես համարում եմ, աշխարհի տեխնոլոգիական առումով իրանք նույնպես մի հատ խնդիր են, համ պետքական խնդիր են լուծել, համ այն կարգի լավ ձևով են լուծել, որ ես չգիտեմ դուք նկատիք թե չէ, բայց մեր տունը 4 երեխա կա, ու հիմա այդ 4 երեխան ինչ ժամանակ առ ժամանակ մինիմում 4-ից 2-ական լացում են, էլի տարբեր խնդիրներով, ու այդ Crisp-ի շնորհիվ է, որ երևի այդպես շատ չխանգարեցին մեզի։ Այդ առումով, այսինքն Ռեմի ասած մասը, որ մենք ժամանակ առ ժամանակ ինչ-որ տեխնոլոգիական լուծումներ կտանք, որ աշխարհի մագարտակով համոզված եմ top-երից կլինի, ես այդտեղ կասկած չունեմ, այսինքն ինքը շատ, բայց ես ոչ մի կերպ անունը չէի տնի, որ մենք AI-ով շատ ենք զարգացած կամ նույնիսկ այս տեմպերով գնալու շատ զարգանալու բան ունենք, զուտ մի հատ օրինակ, որ զուտ քանակական առումով նաև հաշվի առնելով, հա, որովհետև գիտական օրինակ AI-ի զարգացման կարևոր կոմպոնենտներից մեկը գիտական մասն է, AI-ի, այսինքն ինչ researcher-ներ կան ընդհանրապես Հայաստանում, որ կոնկրետ AI-ի research են անում, կամ ինչ lab կա, որը research է, եւ հոդվածներ է տպում ոչ Երևանի Պետական Համալսարանի բանում, այդ հոդվածներ տպելու տեղում, չգիտեմ, անջը իրականում, կամ ակադեմիայի, կարևոր չէ, միջազգային ինչ-որ մի գիտական ոլորտում տպվում են, հավատացեք 0-ին մոտ է,
եւ շատ վատ է այդ իրականում։ Այդ մենք խոսենք լավ բաներից, հիմա այդ իրականությունն էլ է, որ օրինակ եթե Հայաստանում կա, չգիտեմ, 50-100 ստարտափ, որ AI-ի հետ որևէ ծավի առնչություն ունի, երբ շատ մեծ թիվ ասի։ Իսրայելում 6000 է, 6000, ասենք 6100, այսինքն աշխարհում տեղի ունեցող քանակական առումով, անը շատ մեծ է։ Որակական առումով ես չեմ կարծում, որ մենք շատ ոնց որ կետեր կունենանք, որտեղ շատ ուժեղ բաներ կլինեն, բայց որպեսզի համակարգային ու իմիջիալս Ռեմի ասածը вообще ֆանտաստիկ է, որովհետև վերջի 2-3 տարում մեկը ես եմ դաժե 2 տարի առաջ Շվեյցարիայում Սիցտարսում որ ներկայացնում է HSFI-ը, ասել եմ որ ասում են AI-ը օգտագործում, ասում եմ հա Armenian Intelligence։ Ու ես էլի ուրիշից եմ լսել, այսինքն մեր համար տարբեր տեղեր իրարից կապ չունեցող մարդիկ AI-ը մեկը ասեց ֆռսնում եք, բերում եք, ասում եք ախպեր, էսի Armenian Intelligence-ն է կամ քուր, բայց ուզում եմ ասեմ այդ մասը այնքան լավ ենք բռնել, որ էդի ասենք իրոք կա այդ շանսը, որ եթե համակարգային դառնա, մեկ համակարգային դառնալու համար pedagogan պետք է ինչ-որ ծև ներգործություն է ունի, pedagogan-ի նկատիչնում թող չտանեն չինովնիկական բան անեն մի հատ վարի տան, այլ գոնե կրթական համակարգում ներդրվի ինչ-որ ծև եւ գիտական համակարգում ճիշտ որոշումներ կայացվի, որովհետեւ մենք հիմա ասենք մեր մոտ մարդիկ որ գալիս են AI մասնակետ չկա Հայաստանում, որպես այդպեսին, չի սովորում ոչ մի տեղ։ Մարդը ավարտում է ինչ-որ մի տեղ, գալիս է մեր մոտ որպես ինժեներ, ինքը լսում է որ AI-ը կա, մի քիչ մաթեմից լավ է, նստում հետը պարաբում ենք, ասենք 6 ամիս, մի տարի հետո ինքը դառնում է ինչ-որ մասնակետ AI-ի գծով։ Այսինքն մեր համալսարանները, վայ ես խոսում եմ պրիտոմ ես ով որ պոլիտեխնիկում introduction to AI դասախոսում, բայց այս տարվանից, այս սեմեստրից սկսած էլի, բայց դե 2020 թիվ էլի 5 տարի խոսում ենք AI-ից, ուզում եմ ասել այդ մասը ահա որ մեծ բաց ունի, իմ իմացած լաբ որպես ենք, որի խորհրդի անդամ եմ ես, այդ Երևանն է, որը գիտությամբ է զբաղվում AI-ի, որը sense ինչ-որ տեղեր հետո երևի տեղեկը գնալու են տարբեր տեղեր դասեր տան, որ կարողանան համակարգային մոդեցում տան։ Դե չէ մեր մոդի այդ տաղանդների մասը փուլը բավական նորմալ է։ Ինքը մարդը գնա գրաֆների տեսություն սորվի, C++-ի շատ լուրջ ինչ-որ խնդիրներ լուծի, թե նստի բանը Coursera-ով AI սորվի ու մասնակետ դառնա, այդ 100 միլիարդ նեյրոն է մոտավորապես մարդու ուղեղի մեջ։ Նորմալ մարդու մեջ, էլի։ Մեր ոնց որ 200 միլիարդի կարգի է, էլի խոսքի կան այդ ծևի տաղանդներ, հա, իրանք կգնան, կնստեն, կսորվեն, ինչ-որ մի հատ դեմք կդառնան, վերջում եք կգնան Google-ում կաշխատեն մեծ մասը։ Բայց այդ չենք ուզում, չէ՞, մենք ուզում ենք համակարգային։ Այ համակարգային վիճակը, ով ջան, հաստատ լավ չէ ու հեչ լավ չէ, էլի։ Հույսով ենք, որտեղ լավերնելու համար պետության ներգրավվածությունը անհրաժեշտ է, ոչ թե պետք, այլ անհրաժեշտ է, էլի, sense ոնց որ չի քննարկվում դա, որ մենք մերը կսարքենք, ռեմենք իրանցը կսարքեն, մյուսը իրանցը կսարքեն, ասես մասերով բզբզալով կսարքենք ինչ-որ բան, բայց դա չի լինի սենց բան, էլի, համատարած։ Իսկ կարող է լինել, որովհետև այն ժառանգությունը, որը մենք ստացել ենք, եթե մենք նայենք Հայաստանում ծրագրավորումը ոնց է զարգացել, ենթադրենք Synopsys, Mentor, այդ բարդ ոլորտները խի вообще Synopsys-ի շկաբ ունի ընդհանրապես, ասենք, ինքնս ես իմ ընտանուր ոգևորող բան չէ բոլոր, էլի, ասենք chip design, կոնկրետ շատ նեղ մասնագիտական, բայց ինչի զարգացավ, որտեղ ինչ որ մարդիկ կապ ունեին, կարողացան բերել, բայց նաև մեր մոտ շատ ուժեղ զարգացած էր մաթեմատիկական մոդելների մասը, գրաֆների տեսությունը եւ համապատասխան կրթական համակարգ կար։ Ու դա մենք ժառանգել ենք սովետական միությունից։ Իսկ հիմա AI-ը էլի դրա շարունակություն կարող է համարվել որոշ չափով, էլի։ Так что լավատեսությամբ եք նայում, բայց ասում ենք, որ լավ չի, հեմի, էլի։ Կարևորը վերջն է լավ լինելու։
Armenian intelligence-ը էդի մխած է, էդի դուն ես ասել, էդի հաստատ է։ Ինչա որն է, իմ սաղին գաղափարս է նա, որ ինչ որ ամեն ազգ կա, որ այդ ազգի ինչ որ մի բան կպած է իրանց, հա, հետևից ասենք շվեյցարացիք ասում են ժամացույց են, իրանք ժամանակին են ամեն ինչ անում, ժամացույցներ են սարքում, հա, տենց ասած։ Եթե մենք այս արտահայտությունը շատ դուրսերը օգտագործենք, շատ ասենք, հա, վերջը հայերին էլ կգտնի, որ հայերը խելոք ազգ են, էլի, այսինքն մեզի պետք է ընդհանուր պետական տեսակետից բերենք հասցնենք նրան, որ մենք կարանք այնպես բաներ աշխարհին տանք այնպես AI-ներ տանք, ուստեղ մի քիչ կարող է բան անեմ, որ քանակությունը կարևոր չի, թե ինչքան շատ են, հա, իհարկե քանակության հաշվին կարող է որակ ինչ-որ ձևով ինչ-որ հնարավորություններ շատ լինի, բայց մի հոգին, երկու հոգին նույն քրիստոնյա քեզ օրինակ, ասենք Microsoft-ն էլ է, կամ չգիտեմ Google-ն էլ է, կամ ուրիշ կամպանիաները մինչև հիմա նմանատիպ պրոդուկտներ չգիտեմ ունեն թե չունեն էլ էսի, այսինքն էլի տենց ասած public-ի համար, հա, այսինքն շատ հնարավոր է որ հայկական էլի մի հատ փոքր կամպանիա, ցավը նույնիսկ վաղը ստեղծված AI կամպանիա, մի հատ մեկը խելոք մի բան անի, հա, տենց ու ինքը դառնա համաշխարհային, պարտադիր չի քանակությունը շատ ունենանք, էսի այն բանն է, որ քանակությունով Չինաստան չի, էլի, որ չգիտեմ 1 միլիարդ մարդ որ այս գործի վրա գցես ավելի լավ կլինի։ Այստեղ գալիս է այն, ասենց խնդիր կա, հա, եթե կինը 9 ամսում է երեխա ունենում, եթե 9-ից կին վերցնես, մի ամսում չեն կարող երեխա ունենալ, հա, տենց ասած։ Ինքը կապ չունի դու ինչքան քանակություն ունես, ինչքան շատ ունես այդ բանից, հա, data scientist, շատ չի նշանակում, որ իր ժամանակը կա, իր ձևերը կա։ Research-ներ համաձայն եմ, շատ քիչ ունենք, այդ թույլ է մեր կողմից, բայց էլի քանի որ AI-ում ամեն ինչ բաց է, այսինքն դաժե, ասենք, չգիտեմ, Հնդկաստանում մի հատ ինչ-որ research անեն, իրանք էդի public-ի համար available են սարքում, օգտվելով այդ հնարավորությունից, մեզ շատ կարա էդի օգնի արագ զարգանալ, հետո բերել հասցնել։ Իհարկե պետք է այդ բանը ոլորտներ զարգացնել, որ մեր մոտից է research-ներ գա, որտեղ համաշխարհային տեսակետից ելնելով իրանք ոնց է նայում դու AI country ես թե չէ, այս պետություն ես թե չէ, նայում են քանի հատ research-ա այդ պետությունից դուրս գալիս համապատասխան հարթակներում, հա, եւ մենք վերջերում ենք, որտեղ այտենց մի հատ երկու հատ Երևանենը տարօրինակ բաներ է publish անում, public տեղերում գնում է եւ մեզի չեն համարում այդ տեսակետից որպես AI country, հա, որտեղ մեր մոտից research-ներ չեն գալի։ Բայց դա չի նշանակում էդի շատ բաց է, էլի, այսինքն ու как бы տեխնոլոգիաները մեկը զարգանում են։ Ինքը երկու մասից է AI բաղկացած, տեխնոլոգիաներ եւ research-ներ։ Research-ը թույլ է պետք է զարգացնել, տեխնոլոգիաներից հույս ունեմ ուժեղ ենք, չէ՞ Գորջակ։ Մենք ուժեղ ենք տեխնոլոգիաներից, AI-ի։ Անհատական մագարտակով, համակարգ չկա։ Ու Ժողովուրդ ջան, երևի տենց իսկականից արդեն վերջի հարցը, որտեղ չգիտեմ, կարող է շատ ենք բանանում, բայց շատ հետաքրքիր թեմա էր, ուստեղ մի հատ հարց կա Գորգ ջան, որը հենց կոնկրետ վերաբերվում է քո ասացին, որ համակարգային մոտեցում, քանի որ չկա մարդ չգիտի որտեղ գնա այդ սովորի, հարցը եղել, արդյոք դուք internship-եր անում եք ու մարդիկ արդյոք կարան գան ձեր մոտ սովորեն։ Ու Ռեմ ջան, այդ նաև ձեզ է երևի վերաբերվում, այսինքն եթե մարդ չգիտի կոնկրետ ինչ ինստիտուտ գնա ու ինքն էլ իրանով մի քիչ չի կողմնորոշել ոնց սովորի, դուք այդ հնարավորությունը արդյոք տալիս եք թե չէ։ Մենք տալիս ենք ու մեր մոտ հենց այդպես էլ այդ թիմը ձևավորվում է, այսինքն տարվա մեջ երևի մի 3-ից 4 հոգի կոնկրետ այդ ոլորտից internship-ով հենց ընդունում ենք։ Ну մեր մոտ internship չկա իրականում, մենք անուն ենք internship դրել, որ եթե չուզենանք ընդունել, չընդունենք մարդուն, բայց բան է, իրականում ավելի շատ ասում ենք փորձնական ժամանակահատված, էլի, ասենք 2 ամսով վերցնում ենք, շատ հեշտ է, օքեյ, պետք է on-line ինչ-որ մի քանի կուրս անցած լինի, այն ամենաբեյսիկը, որ ինքը հասկանա, մաթեմատիկական մի քիչ մասը պետք է նորմալ լինի, բայց դա մի քիչ sense այդքան էլ բարդադիր չի, էլի մարդկան մաթեմատիկայով շատ բան չի, բայց ինքը շատ ավելի հեշտ ու արագ կարող է թուլերը օգտագործել, ինտուիցիան ունի, ոնց պետք է աշխատացնել եւ այլն, այսինքն գործը այնտեղ ոնց որ այն նախորդ օրինակում բերեցի շատ է մեծ բանի մեջ, մեծ համակարգի մեջ
AI-ին վերաբերվող գործը նույնիսկ բավական մեծ է, էլի։ Եվ կա եւ սովորում են եւ գալիս են այդ առումով ոնց որ մենք օրինակ խնդիր չունենք։ Սենյորների մասին չեմ խոսում, մենք ընդհանրապես ֆայմտեքում սենյոր չենք գործի ընդունում, այդ ոնց որ ես մեր բանի մեջ է դրած, DNK-ի մեջ է դրած, որ մեր մոտի բոլոր աշխատողները մեր առաջի աշխատանքային վայրն է իրանց կարելի ասել։ Ու շատ քիչ է, ուզենանք չենք կարող ճարենք AI սենյոր իրականում, նույնիսկ չէ որ ուզենանք չճարենք, բայց ջունիորների ու սկսնակների մեջ իրականում իմ համար դա շատ թույն ողջունելի բան է, որ մենք հայտարարությունը տալիս ենք ենթադրենք կամ նույնիսկ հայտարարություն չենք տալի, ծանոթներով, ասենք մի արագի մեջ շատ, ասենք մի 10-ից 20 բան է, ռեզումե են ուղարկում, բոլորը լավ, այսինքն որովհետև այդ ոլորտը մի քիչ բան է սպეციფიկ է, ովքեր գիտեն դրա համար են ուզում, բոլորը կարդացել են, բոլորը հասկացել են ինչ որ բան, ինչ որ մագարտակ ունեն ու ասում են մենք ուզում ենք։ Այսինքն մենք օրինակ այդպես խնդիր hiring-ի հետ կապված խնդիր չենք ունեցել, սկսնակ ենք միշտ ընդունում, բայց սկսնակներն միշտ լավն են եղել։ Ու մի 6 ամիս էջից պահանջվում է, որ հետո իրանք նոր սկսեն ինչ որ բաներ բզբզալ, բայց չգիտեմ, իրանք էս խմբում կան, թե չէ, իրանք երևի չդիսեի, որ իրանք 6 ամսից հետո նոր օգուտ են տալիս։ Բայց իրանք թող մտածեն որ առաջի ամսից էլ օգուտ են տալիս, բայց իրականությունն է որ 6 ամիս հետո նոր ծաղի գտալիս է սկսում է բողբոջել, էլի։ Ու հեշտ է Հայաստանում իրականում եթե դուք նորմալ մի քանի կուրս անցել եք, այդ ոլորտը շատ բան, ասենք երևի որ ընկերություն էլ դիմեք, կընդունվեք, եթե basic-ը հասկացել եք, սովորել եք, էլի, Python հիմնականում, էլի, Python-ով։ Այդպես։ Ես երևի բան ավելացնեմ, ստեղ մի հատ ասենց խնդիր է ինտերների հետ կապված ավելի մեզի մի քիչ անհանգստացնում, որ քանի որ data science-ը ինքը տաք թեմա է, մարդիկ տեսնում են ասում են, սա data scientist են ման գալի, սկսած են ամենապուճուր խանութից վերջացած մեծ կորպորացիաներով, սա նոր data scientist, աշխատավարձները բարձր, մարդիկ քիչ են դրանից հասկացողները, շատ ջահելները տենց ասած հիմա ոնց որ գնում են դեպի այդ ուղղությամբ մտածելով մեջը փող կա ոնց որ ասենք էլի մի 10-15 տարի առաջ շատերը գնում են դեպի ծրագրավորում ասում են չէ բանկը չգնանք ասենք կամ ստեսի չանենք հումանիտար չանենք ծրագրավորում մեջ շատ փող կա հա տենց ասած ու լիքը ծրագրավորողներ դառան մասնագետներ որոնք մասնագետ չդառան այսինքն հա այսինքն ինքը ծրագրավորող անունով բայց վատ որակատալի լավ չի կարող ծրագրավորի Իրանը չի էլի ասենք այդին նույն ձևել հիմա ասենք այդպես բան է նկատվում որ շատ մարդիկ հասկանալով data science ինքը լավ թեմա է գնամ մեջը ինչա որ կարող ու դժվար է լինում մի քիչ ճիշտ հասկանալ որովհետև ինքնին մի քիչ ասենք ծրագրավորումից էլ է տարբերվում data science-ը տեսակետը որ համբերությունը շատ պետք ու շատերի համբերությունը չի հերիքում, որ մինչև վերջ նայեն, հետազոտեն, որովհետև data science-ի մեջ նույն բանը դու անընդհատ կրկնում ես։ Փորձ ես անում, աշխատես, չաշխատես, նորից ես փորձ անում, աշխատես, այսինքն շատ լավ երկար պետք է դիմանալ դրան, ու շատերը չեն դիմանում։ Դրա համար մի քիչ մենք ավելի սպասում ենք, մենք փորձում ենք ինտերնների հետ ավելի գործ չանենք, որովհետև շատ ժամանակ իրանք մի քանի ամիս հետո շատերը հասկանում են, որ չէ, ես այսքան համբերություն չունեմ, ես չեմ ուզում այս գործով անեմ, էլի։ Մենք ավելի նայում ենք դեպի այն ուղղությամբ այն տիպի մարդկանց, որոնք արդեն մի քանի ամիս խորացել են մեջը, կուրսերը անցել են ու դեռ հələ հասկանում են, որ հա իրանք պետք է դեռ հետաքրքիր է, ուզում են դրա մեջ խորանալ։ Այսինքն մի քիչ արդեն իրանք հասկացել որ ջունիոր են, մենք ավելի գնում ենք դեպի այդ ուղղությամբ, ես տենց եմ տեսնում, որ այդ տիպի մասնագետները ավելի ժամանակ է կորցնում էլ ինտերների վրա, որոնք հետո հասկանում են, որ իրանք չի շատ դժվար է իրանք համար, իրանք չեն պատկերացնում ինչա իրանից ներկանում data science-ը, էլի։ Շատ մերսի հարցերին պատասխանելու համար, Ժողովուրդ ջան, իրականում ինձ թվում է մի 2-ից քանի կարենք խոսանք, որովհետև տենց համ աուդիտորիայի հարցերն է հետաքրքիր, համ այս թեման ինքը քանի որ տենց համ տրենդի է, համ էլ նենց մի բան է, ինչի հետ վաղտեմ ուշ ցավս առնչվելու ենք, բայց կարծում եմ կարանք հետո մի հատ պլանավորենք, մի հատ էլ ուրիշ անենք ժամանակի ընթացքում։
Այսօր տենց կուզեի ձեզնից նախ շնորհակալություն հայտնել, որ ժամանակից ձեր տարակ, ինչքան էլ հիմա Սարաստանն են, գիտեմ երկուսդ էլ երևի ավելի շատ գործ հիմա տնից եք անում, քան թե գործի տեղից եք անելու, ու կուզեի վերջում ձեր տենց ինչ ունեք էլի սրա այդ եզրափակիչ ասելու, որ մտածում եք պետք է աուդիտորիան իմանա ու այս հետո քանի որ YouTube-ել ենք գցելու, մարդիկ կարան տենց լսեն ինչ որ մի բան, որը մտածում եք պետք է, կարա AI-ին վերաբերի, կարա AI-ին չվերաբերի, առհասարակ ձեր խոսքը էլի։ Լավ է լինելու, ժողովուրդ, այս ամեն ինչ անցնելու է, ամեն ինչ անցողական է, չմտածեք։ AI-ն էլ իր ասենք պետք է AI-ին որպես շատերը տեսնում են AI-ին թշնամի, նոր եկող տեխնոլոգիաները որպես թշնամի, նայում մտածում են գործ կկործնեն կամ ինչ ուրիշ բաներ կանեն, որտեղ AI-ը իրանց ինֆորմացիան վերցնում է, վերլուծում է, ինչ որ բաներ անում, AI-ը ոչ, ասենք այդ կինոների մեջ է իրան որպես վատ են ներկայացնում, հա, բայց եթե ասենք մի քիչ խորը նայենք կինոների մեջ, AI-ը առաջ ինչ խնդիր դրել են, խնդիրը լուծում է AI-ը։ Այսինքն երբ որ AI-ը փորձում է աշխարհի վերջը տա, ոչ թե ուզում է ինքը վատություն է ուզում արած լինի։ Իր առաջ խնդիր են արել, որ AI-ին ասել են օգնի, որ մոլորակը որ լավ վիճակում լինի, եւ AI-ը որոշել է, որ մարդկանց ոչնչացնելով ինքը խնդիրը կլուծի։ Այսինքն AI-ին եթե ճիշտ խնդիր են տալի, ինքը այդ խնդիրը լուծում է ոնց որ ինքը կարող է ամենալավ ձևով, հա։ Դրա համար շատ կարևոր է դառնում, որ նույն data scientist-ները ճիշտ ձևով պետք է խնդիրները տան եւ մյուս կողմից մարդիկ չպետք է վախենան արհեստական բանականությունից եւ նմանատիպ տեխնոլոգիաներից, որովհետեւ մեր առօրյա կյանքում դա շատ օգնելու է եւ ընդհանուր զարգացնելու է էկոնոմիկան եւ բոլորիս կյանքի որակն է, էլի։ Շատ լավ, շատ մերսի, Գորջան։ Ես երևի ավելի վերադառնամ բանին, որ AI-ի օգտագործումը ինքնանպատակ պետք է չլինի, այդ շատ կարևոր է։ Շատ կարևոր է, որ խնդիրը լուծեք, այսինքն ասենք մարդ վերցնի կոնկրետ խնդիր ու փորձի այդ խնդիրը լուծի։ Այդ խնդիրը կլուծի AI-ով թե ինչով, այդ կարևոր չէ։ Կարևորը տուն սարքելն է, թե տունը ասենք տուֆից կսարքեք, թե բանից, սենդվիչ պանելներից, այդ մի քիչ կարող է, այդ մենակ կախված կլինի, թե որտեղ եք սարքում, քանի հարգանի է եւ այլն։ Իսկ տուն կառուցելը շատ պետք է վերցնել սեփական խնդիրները, սեփական երկրի խնդիրները շատ կարևոր է, անվտանգությունից սկսած մինչև առողջապահություն եւ փորձել լուծել։ Եթե հանդիպակ որ պետք է AI-ով լուծվի, AI-ով լուծեք, եթե հանդիպակ առանց AI, առանց AI։ Որտեւ AI-ը այսօր կա, մանավանդ սկսնակներին է վերաբերվում։ 20 տարեկան եթե դու սկսում ես, հա, 35 տարեկանում կարող է լրիվ AI-ից կարող է վստահ եմ շատ ավելի ուրիշ մագարտակի խնդիրներ են լինելու ու ուրիշ տեխնոլոգիաներ են լինելու։ Քվանտայինը կարող է լինի օրինակ, հա, ու կարող է կարիք լինի, որ դուք ձեր հենց այդ նույն խնդիրը, որը 10 տարի նմանատիպ խնդիրներ լուծել եք AI-ով, մեկ է սկսեք լուծել լրիվ ուրիշ նոր տեխնոլոգիաներով։ Դրա համար տեխնոլոգիային bind լինել պետք չէ, պետք է լուծումներին եւ խնդիրներին bind լինել։ Իսկ խնդիրները Աստված մեզ այնքան խնդիր է տվել, որ մանավանդ մեր երկրին, որ կան ունենք, որ այնքանից շատ էլի, պրիորիտետները պետք է տնենք, երթով լուծենք, չենք է ցանցրանա, մի կյանքը հերիք է չի անի, էլի, դե այդ լուծելով կգնանք։ AI-ն է կասնենք, quantum computing-ն է կասնենք, այս կորոնավիրուսն էլ կասնենք, այդպես Ժոջան։ Так что ամեն ինչ թույն է լինելու, Armenian intelligence-ը 100% թեմայի մեջ չէ։ Ու կգնանք առաջ։ Այդպես։ Մերսի ով ջան, քեզ էլ ես վերջապես Սարոշկա եմ հակեմի ամսվա, չնայած բան է, ասեցի չէ, սպортивնի է հակած, բայց Սարոշկես հատուկ կինս քսես ուր ես Ակի եկել նստել եմ, ասեցի չես վասե, վերջապես միտեղ հրավիրել եմ, սպասեք Սարոշկով ելույթ ունենամ էլ, մենք է ներքևը չեն նկարում։ Շատ ներքևանության, շատ հետաքրքիր էր, շատ լավ խոսացինք, ինձ թվում է ով որ մեզի դիտել էր ու դեռ կդիտի,
ինչ որ լավ ինֆորմացիա ստացան, պոզիտիվ ինֆորմացիա էս օրերում, հա, տենց ասած, եւ ավելի լավ պատկերացրեցին, թե AI ինչ է իրենց ներկայացնում եւ ուրա մեզի տանում, էլի։ Մերսի շատ ժողովուրդ ջան, դե կապի մեջ կլինենք, տենանք ինչ են ժողովուրդը ասում, կարողա տենց որոշ ժամանակ անց մի հատ անենք, այլ ճիշտ ոչ թե կարողա վստահեմ էլի ուզելու են։ Շատ մերսի բոլորիդ։ Հաջողություն։ Որ մի ժամ էինք գրել, ժամ 42 րոպե մնաց, ջան, շատ շնորհակալ եմ տարիցը։ Давай, без охоты.